Ես Վիկտորիա Սարգսյանն եմ, այսօր հունվարի 17-ն է, չորեքշաբթի, մենք Երևանում ենք, ցավոք։ Սկսենք սենց հերվից ու ջուր բան դուք որտեք ծնվել ու եթե հիշում եք կամ գիտեք ձեր մաման բան չկին պատատիկները տենց ոնց որ որտեղից են։ Հասկացա։ Ես ծնվել եմ Արցախի Հանրապետության Մարտունի քաղաքում, հայրիկս ինքը նույնպես ծնվել է Մարտունիում, պապիկս նույնպես, բայց գիտեմ, որ մեր ազգը Շուշիից է, հին Շուշիից, մեր ազգը կոչվում է Ղլցուց ցեղ, այդպես էինք ասում, Ղալան դա հին Շուշին է, Ղալա նշանակում է բերդ, այսինքն Շուշի, ես գիտեմ, որ իմ արմատները Շուշիից են, բայց պատմության տարբեր ժամանակաշրջանների, տարբեր իրադարձությունների պատճառով իրենք ցրվել են Արցախի տարբեր հատվածներով։ Մայրիկս Մարտունու շրջանի Կաղարծի գյուղից է, ու իր արմատները հենց Կաղարծի գյուղից են, իր պապիկը եղել է այդ գյուղի սովետական շրջանի ոնց որ ղեկավարը, այդպես։ Իրան պապիկը։ Հա, մայրիկիս պապիկը սովետական ժամանակաշրջանում եղել է այդ գյուղի ղեկավարը, ու այդ ժամանակ այդ գյուղը բավականին մեծ գյուղ էր, վերջին շրջանում ինքը շատ փոքր էր, ուներ 100-ից 150 բնակչություն, բայց նախկինում ինքը Արցախի ամենամեծ գյուղերից մեկն է եղել, 1000-ից 1500 բնակչություն է ունեցել։ Դուք դա եղել եք գյուղում։ Ես շատ եմ եղել այդ գյուղում, ես իմ ամենասիրելի շրջաններ, որ ես գնում էի գյուղ 5 տարեկանից ու այդպես ամեն տարի ամռանը ես ոչ միայն ամռանը, արձակուրդների ժամանակ, դպրոցի բոլոր արձակուրդների ժամանակ, ամառային, ձմեռային շատ էի սիրում գյուղ գնալ, միշտ հավանում էի գյուղը, ասում էի, որ մեծանամ, մեծ տարիքի հասնեմ, անպայման կգամ գյուղում կապրեմ։ Հենց այդ գյուղում։ Ահա, հենց այդ միշտ տատիկս ասում էր, որ գյուղի տունը մենակ Վիկան է սիրում, գյուղի տունը իրան կկտակեմ, ու ես տենց պլաններ ունեի, որ մեծանամ, մեծ տարիքի հասնեմ, թոռներ ունենամ, բան կգամ։ Ինքը մի քիչ բարձրադիր է, Մարտունին ինքը ցածր հարթավայրային քաղաք է, այնտեղ շատ տաք է, Արցախի ամենատաք քաղաքներից մեկն էր, իսկ մեր գյուղը մի քիչ բարձր է, այնտեղ միշտ եղանակը ավելի հով էր, ու ամառը իսկական էր, գնում էինք ու գյուղում շատ հրաշալի ժամանակ էինք անցկացնում, ու որ ամենահանգիստ քունս գյուղում է լինում, միշտ որ գնում ենք ինքը սիրում էր հաց ուտի ու բարձրանա երկրորդ հարկում քնի, շատ սիրուն գյուղը, մեր գյուղը։ Մարտունին ինձ համար առանձնահատուկ նշանակություն ունի, ես ծնվել, մեծացել ու իմ կյանքի լավագույն տարիները Մարտունիում եմ ապրել, այնտեղ մանկապարտեզ եմ գնացել, դպրոց եմ հաճախել, Մարտունին շատերը գիտեն, Մարտունին հիմնականում Ավոյի հետ են կապում, Մարտունու երկրորդ անվանումը Մոնթեաբերդ է, որովհետև Արցախյան ազատագրական պայքարի ժամանակ Մոնթեն եկել է, առաջինը Մարտունի է եկել ու մենք սենց սիրում ենք ասել, որ Մոնթեն մարտունեցի է, ու իմ լավագույն հիշողությունները իմ քաղաքի հետ են կապված, ես հիշում եմ, որ մեր մանկապարտեզի, դպրոցի բոլոր միջոցառումները մեր հրապարակում էին լինում, որտեղ Մոնթեի արձանն էր տեղադրված, մենք դաստիարակվել ենք, մենք մեծացել ենք Մոնթեի օրինակով, Մոնթեի պատգամներով,
ու այդպես։ Իսկ այդ գյուղը, որ ինձ մոտիկ է, ոնց Հա, Մարտունուց Կաղարծի մոտ 20 րոպե ճանապարհ է։ Ինքը էլի Մարտունու շրջանի գյուղերից է։ 20 րոպե։ Հա, մոտավոր։ Նու մինչև 2021-ին կարծեմ գյուղի ճանապարհները վերանորոգեցին, ասֆալտապատեցին, մինչև այդ ինքը ես ճիշտն ասած չհավանեցի այդ ասֆալտապատումը, որովհետև ինձ համար գյուղը այն ցեխն է, այն քարերն են, այն կոլորիտն է։ Ես միշտ ասում եի չեմ հավանում, որ գյուղը ասֆալտապատել են։ Հա, ճանապարհը մի քիչ ավելի կարճացավ, որովհետև ավելի հեշտ էր, բայց նախկինում ինքը հատկապես հենց որ մտնում ենք գյուղ, սենց մի հատ տեղ կա, ինքը սենց բարձրության վրա է, ու միշտ շատ դժվարությամբ էինք դա բարձրանում, բայց այս վերջին շրջանում արդեն այդ ասֆալտապատումը որ արել են, արդեն հեշտությամբ գնում էինք գյուղ։ Բայց վերջին շրջանում ավելի քիչ եմ եղել ցավոք, որովհետև արդեն ուսանող էի, արդեն աշխատում էի, իսկ ես Ստեփանակերտում եմ, Ստեփանակերտի Արցախի պետական համալսարանում եմ սովորել, Ստեփանակերտում եմ, որը Արցախի մայրաքաղաքում, ու վերջին 6-7 տարին այնտեղ եմ ապրել, աշխատել, սովորել։ Իսկ վերջին անգամ գյուղում եք եղել։ Կարող եմ նայել, որովհետև շատ էի սիրում նկարել գյուղը ու գյուղից շատ նկարներ ունեմ։ Վերջին անգամ եղել եմ հուլիսի 8-ին, այն ժամանակ դեռ նշանված էի, նշանածիս հետ գնացել էինք, 2 օր մնացել ենք այնտեղ, գնացել ենք ձկնորսության, ձուկ ենք բռնել իրանց գյուղում, տենց իմ ամուսնու գյուղն էլն է։ Ես իմ մայրիկի գյուղից, այսինքն միշտ մենք ասում ենք փոխանակում ա եղել, մեկին տվել են, մեկին բերել են։ Ես իմ մայրիկի գյուղ հարս եմ գնացել, հա։ Գնացել ենք ձուկ ենք բռնել, շատ լավ ժամանակ ենք անցկացրել, ու ընդհանրապես այդ կարծես այդ վերջին 3 ամիսը այնքան ակտիվ էր ամեն ինչ, այնքան լավ օրեր ենք անցկացրել։ Այդպես։ Ու բլոկադայի ժամանակ ձուկ դա մի այլ կարգի շռայլություն էր էլի, որ չկար, մենք գնացինք արդեն մեր ձեռքով բռնեցինք, կերանք, չհասցրեցինք ուտել։ Ինչ է։ Չեմ հիշում։ Ինչ արեցիք։ Հա, թողեցի, то есть ես չհասցրեցի ուտել։ Իրանք հետո կերան, բայց ես չհասցրեցի ուտել, ես տենց շատ չեմ էլ սիրում, բայց դա այդ ժամանակ ճոխություն էր էլի ձուկ ուտելը։ Ես չհասցրեցի, բայց իրենք կերել են։ Չէ, ինձ համար այդ բռնելու պահն էր, ես միշտ երազում էի ձկնորսության գնալ։ Բայց ինքը ձեռքով եք բռնել։ Չէ, ունենք մի հատ կարդ, իսկական, մի հատ էլ ունենք փայտից սարքած։ Այդ ամուսնուս գյուղի երեխեքն են սարքել, իրանք փայտով բռնում էին, շատ հետաքրքիր էր։ Չքոնենք, ինքը դենց փոքրիկ ձկներ էր, սենց տոպրակի մեջ երևի բավականին բռնել ենք։ Բա ոնց մտածեցիք, որ տանց գնանք։ Մինչև այդ ամուսինս գնացել էր ընկերների հետ։ Ես էլ ասացի, պարտադիր ինձ էլ պիտի տանես, ու տենց միասին գնացել ենք։ Ես չեմ բռնել, ինքը բռնել է, ես ուղղակի հետևել եմ այդ պրոցեսին, փոքրերին ասում էի բաց թող մեղքեն, այն մեծերը վերցնում էինք։ Ինչ եք հիշում տենց փոքր, որ փոքր էիք ժամանակ։ Կամ ձեր տատիկները, պապիկները ողջ են, որ Պապիկներս ոչ, պապիկներս ես իրանց չեմ տեսել, իրանք մահացել են, տատիկներս այո, իմ հոր մայրիկը մեզ համար և պապիկի և տատիկի դեր է խաղացել, միշտ ինքը միշտ փորձել է այդ բացնել, լրացնել, հետաքրքիր բան է, իմ 2 պապիկներն էլ նույն տարում մահացել են, ծնողներս այն ժամանակ դեռ
ծանոթ չէին, то есть ծանոթ էին, դա մի ուրիշ պատմություն է կպատմեմ, բայց հետաքրքիր է, իրանք երկուսն էլ նույն տարում մահացել են, երկուսն էլ սրտի կաթվածից, հայրական պապիկս իր այգում է մահացել, իր այդ այգում աշխատում էր ու հենց այդ արխում էլ մահացել է։ Այդ ինչ գյուղում է։ Այդ Մարտունիում էր, մենք Մարտունիում առանցին, հա, ինչ-որ տենց քաղաքից մի քիչ դուրս հատվածում մեծ այգի ունեինք, ինքը այնտեղ գնացել էր աշխատելու, հետո ուշացավ, հետո գնացին երեխեքը տեսան, որ ինքը իր այգում մահացել է։ Մյուս պապիկս էլի սրտի կաթվածից մահացել է։ Տատիկներս, հայրական տատիկս ինքը միշտ ասում ենք ինքը դրսի մարդ է, ինքը իր ամբողջ կյանքը աշխատել է, բանկում է աշխատել, խանութ է ունեցել, ինքը սենց դրսի մարդ էր, էլի, տան գործեր անել օրինակ չէր սիրում, հաց սարքել տենց չէր սիրում, ու տենց ինքը սենց, ոնց որ մեր մոտ են ասում, սենց ձիլավոյ կին է, իսկ մյուս տատիկս հակառակը, ինքը իր ամբողջ կյանքը տանն է եղել, սկզբից իր կիսուրն էր վատառողջ, հետո իր մաման էր վատառողջ, հետո իր տալն էր վատառողջ ու ինքը տենց բոլորին խնամում էր ու ինքը սենց մի հատ այլ մարդկային կերպար էր մեզ համար, ոնց կարող է մարդ այդքան իր անձը մի կողմ դնի ու իր հարազատներին միշտ խնամի, միշտ ուշադիր լինի, հետո երբ վերջինը իր մայրիկը մահացավ ու տատիկս գյուղում լրիվ մենակ մնաց, 3 աղջիկ ուներ, 3-ն էլ ամուսնացել էին, ամուսինը մահացել էր, տղան զոհվել էր Արցախյան առաջին պատերազմում ու ինքը տենց լրիվ մենակ մնաց գյուղում։ Ու 2 հարևան ուներ ինքը, 2 հարևանուհի ուներ, մեկը տան աչքի կողմի հարևանն էր, մեկը ձախ, իրանք տենց ոնց որ ընտանիք էին։ Իր ընտանիքը իրանք էին, միշտ իր կողքին էին լինում, մենք էլ պարբերաբար հնարավորության դեպքում գնում գալիս էինք, ու ինքը տենց միշտ սովորեր այդ մենակությանը, որ ասում էինք, արի մեր տանը մի քանի օր մնա, բան միշտ գալիս էր ասում էր, վայ հավերս, վայ հայաթս, վայ տունս, միշտ ասում ենք դու հավերիդ ավելի շատ ես սիրում, քան մեզ, միշտ ինքը տենց անհանգիստ էր իր տան, իր հավերի, իր այդ տնտեսության հանդեպ, ու տենց ինքը մենակությանը շատ էր սովորել, բայց շատ էր սիրում, որ մենք էինք գնում, ինքը չէր սիրում, որ ինքը գալիս էր, ինքը սիրում էր, որ մենք էինք գնում, որ իր տունն աշխուժության մեջ լինում, ու թոռներից ինքը 9 թոռ ունի, չէ, կներեք, 12 թոռ ունի ինքը, բայց մենակ ես էի, որ ամեն ամառ, ամեն արձակուրդ գնում իր մոտ մնում էի, դրա համար ես իր ամենասիրելի թոռնիկն էի, այդպես։ Ես միշտ ուրախությամբ եմ ասում, որ իմ մանկությունը անցել է այն ժամանակաշրջանում, երբ դեռ չկային հեռախոսներ, չկային համակարգիչներ, ու ես միշտ հիշում եմ մեր բակը, միշտ շատ երեխաներ, միշտ գոռացող մեծահասակներ, մի քիչ կամաց խաղացեք, մի քիչ էս, մենք միշտ սենց մի 30-40 երեխայով հավաքվում էինք, խաղում էինք, մինչև ուշ երեկոյան միշտ հարևանները իրար հետ կռվում էին, քո երեխան իմ պատոհանին խփեց, էս մեկ, այն մեկ, ու ինձ թվում է դա լավագույն մանկությունն էր, ես հիմա միշտ իմ եղբայրներին ասում եմ, այդ հեռախոսներից, այդ համակարգիչներից դուրս եկեք ու գնացեք դուրս, տեսեք դրսում կյանքը ինչ լավ է։ Հիմա ես փոքր եմ։ Հա, իմ մեծ եղբայրը 19 տարեկան է, միջնեկը 14, փոքրս 5 տարեկան է, ու իրան կարելի ասել, դաժե ես եմ սենց պահել ինքը ինձ մի քիչ տենց մամայավարի է սիրում, որովհետև ես իրան ուրիշ ձև եմ, ես 17 տարեկան էի, որ ինքը ծնվել է։ Դպրոցում էլի ամենալավ հիշողություններն են, մինչև հիմա մենք մեր դասարանցիների հետ կապ պահում ենք, շատ լավ էլի շատ չարաճճի դասարան էինք, մենք մի քանի դասղեկ ենք փոխել, որովհետև ոչ մեկ մեզ հետ յոլա չէր գնում, բայց շատ լավ դասարան էինք, համ խելացի էինք, համ չար, դրա համար մեզ համ սիրում էին, համ անընդհատ ջղայնանում էին մեր վրա։
Ես 2 դպրոց եմ հաճախել, մեր մոտ համ կար հիմնական դպրոց, համ կար միջնակարգ դպրոց, միշտ սենց կատակով ասում եմ, ես 2 դպրոց եմ ավարտել, իբր էդ ինչ-որ սենց առավելություն է, ու էլի ամենալավ հիշողություններն են կապված, ես ասում եմ իմ ծննդավայրի հետ, ես ունեմ իմ լավագույն հիշողությունները, միշտ դպրոցով գնում էինք, տարբեր արշավների էինք գնում, մեր համայնքով, մեր շրջանով հատկապես շատ էինք սիրում շրջել, Մարտունու շրջանը շատ հարուստ է իր այդ պատմամշակութային հուշարձաններով, մեզ մոտ է Ամարասի վանքը, մեզ մոտ է հայտնի Տնջրի ծառը, որը ամենամեծ ծառն է համարվում, ինքը 2000 տարվա պատմություն ունի, ու ինքը շատ մեծ ծառ է։ Սիրում էինք այդպես միշտ դասարանով ինչ-որ տեղեր էինք գնում, ու էլի լավագույն հիշողություններ ունեմ, ու փառք Աստծո ես մանկուց էլ այդ նկարելը շատ էի սիրում, այն օրվանից երբ ինձ հեռախոս է եղել, ես անընդհատ ամեն ինչ նկարել եմ, ես ամեն օր ինձ նկարել չեմ սիրում, բայց իմ շրջապատը, իմ առօրյա նկարել շատ եմ սիրում, ու այնքան լավ է, որ ես այդ նկարները կարողացա փրկել ու միշտ սենց օրը մի քանի նկար ուղարկում եմ դասարանի չաթ, բոլորը սենց ուրախանում են, բայ ես դու ունես այս նկարները, բան, տենց շատ հիշողություններ ունեմ, ես անընդհատ թերթում եմ դրանք, որ իմ հիշողությունից այդ օրերը չգնան, ու դա շատ կարևոր է հիմա, որովհետև շատ փրկել եք այդ թվային նկատում եք, թե ծննդցով եք։ Եվ այդպես, և թվային դուրս գալուց առաջ, Արցախից դուրս գալուց առաջ տարբեր խոսակցություններ կային, քանի որ այդ ժամանակ տեղեկատվական վակուում էր առաջացել, ինտերնետ չկար, շատ տարբեր ինֆորմացիաներ էր պտտվում, ասում էին, որ իբր ճանապարհին ստուգում են մեքենաները, նկարները բանան, ու եղել է սկզբից շատ խիստ են իրենք ստուգել այդ մեքենաները բան, ու ասում էին, որ իբր նկարները ամբողջ է թափում են բան, ու շատերը իրանց նկարները, իրանց ալբոմները վառել են, օրինակ իմ ամուսնու ընտանիքը իրանց ալբոմները իրանց այգում վառել են, որովհետև այնտեղ այդպիսի ինֆորմացիա էր հասել, որ ամբողջը վառեք, մենակ դուք ինքներդ դուրս եկեք, ձեզ փրկեք, բայց ինֆորմացիան պտտվում էր, հա, այդ պահին ոչ մի աղբյուր չկար, մարդիկ պանիկայի մեջ են, իսկ պանիկան ամենասարսափելի բանն է, իսկ ես քանի անգամ կարողացել եմ հայրիկիս հետ կապվել, ես Ստեփանակերտում էի, իրանք Մարտունիում, առաջինը ասել եմ ոչ մի բան մի վերցրու, մենակ նկարները, մենակ մեր վիդեոները, մեր հանդեսները, մեր վինետկաները, մեզ համար կարևորը դա էին, որովհետև հիշողությունը դա ամենաթանկ բանն է, որը չես կարող ոչ մի տեղից գնել, իսկ մնացած այդքան էլ կարևոր չի, փառք Աստծո փրկվել է այդ ամեն ինչը, ու թվային էլ հա շատ բաներ ունեմ, դե վերջին շրջանում այդ նկար հանելը բան տենց մոդայիկ չէր, ամբողջը համակարգչից մեջ էր, այդ համակարգիչ բերելներ էր ինձ համար մեծ փորձություն էսպես, հա էլի կարող է փնտրեն, զուտ հանեն ու շպրտեն, բայց ես նենց տեղ եմ դրել, որ ամենաապահովը սա լինի, որ սրանք, բայց մեզ ընդհանրապես չեն ստուգել։ Հա, այդ էլի մի հատ պայուսակ, այն ամեն ինչը, որ ամենակարևորն է, պահել ենք մեր մոտ, որ իրանք հետ չստուգեն, բայց տենց հատուկ մեզ չեն ստուգել ու բերել ենք այդ ամեն ինչը։ Գնանք հետ, թե չէ, եկել ենք արդեն անցավ վերջը, դեղ ինչ-որ պատմություն կար, որ մամայի ու պապայի ծանոթանալու պատմությունը չեք պատմել։ Իմ մաման ու պապան ստացվել այնպես, որ մայրիկս ծնվել է հուլիսի 1-ին, հայրիկս հուլիսի 3-ին, իրանք ծննդատանը, իմ երկու տատիկները միասին են եղել, բայց իրականում իրանք սուկատիպություն է, էլի այդպիսի բանը, ծանոթացել են, հետո գնաց 20-21-22 տարի հետո իմ մաման ու պապան հանդիպում են, սիրահարվում են, սկսում են հանդիպել բան, ու երբ իրանց ծնողները ծանոթանում են, պարզվում է, որ իրանք ծննդատանը միասին են եղել,
իմ մաման ու պապան իրար կողքի սենց բաներում քնել են ու տարիներ հետո իրանք տենց եկել իրար հանդիպել են, մենք միշտ ասում ենք մամաս ու պապաս ծնված օրվանից իրար ճանաչում են ու տարիներ հետո եկել նորից հանդիպել են, տենց շատ հետաքրքիր է, միշտ նույն օրն ենք նշում մամայիս ու պապայիս ծնունդը, կամ մեկին ենք նշում, կամ երեքին, չի լինում, որ համ մեկին նշենք, համ երեքին Կամ մեկից երեք Հա, կամ մեկից երեքը, հա որ կնենք Շատ հետաքրքիր է, միշտ պատմում ենք ուրախանում Իսկ ձեր տունը Մարտունի որ մասում էր Մեր տունը Մարտունի հենց կենտրոնական մասում էր Մենք մեծ առանձնատուն ունեինք, պապիկս էր այդ տունը կառուցել Երկհարկանի տուն էր ինքը, բայց այն հին մոդելն ու 90-ականներին, 70-ականներին են կառուցել, в общем, ինքը շատ սիրուն, մեծ բակ ունեինք մենք, պապաս շատ է սիրում կենդանիներ, միշտ կենդանիներ էինք պահում, մեր տանը կար 2 շուն, մի 5 հատ կատու, կրյաներ էինք պահում, տարբեր շրջաններում հավ էինք պահում, ճակատներ էինք պահում, տենց մեծ տնտեսություն չի, այնքան որ պապաս շատ էր սիրում կենդանիներ, ձուկ էինք պահում, մեր տանը սենց սիրուն մեծ ակվարիում կար ու այդպես Մեր տունը 2020-ի պատերազմին արկ անկել, ինքը լրիվ պատուհանները, դռները իրան սենց լրիվ պոկվել էր ու քաոսային իրավիճակ էր ստեղծվել, տանիքներ վնասվել ու մենք այս 3 տարիների ընթացքում վերանորոգում էինք մեր տունը, վերանորոգեցինք, կիսատ մնաց խոհանոցը ու բաղնիքը, այդ ապրանքը բանսարկն էր, սենց Հայաթում սիրուն շարված է մինչև հիմա, խոհանոցն ու բաղնիքը չհասցրեցինք սարքել, բայց մնացածը շատ սիրուն վերանորոգել էինք ու մեր սենց երազանքների տունն էր ինձ համար, օրինակ մեր տունը իմ երազանքների տունն է, ես ոնց երազում էի, ճիշտ է ես հետո ամուսնացա ու Վարշավայում էի ապրում Ստեփանակերտում, բայց ինձ համար միշտ տպավորվել է, որ իմ տունը Մարտունի տունն է, դա իմ երազանքների տունն է, իմ ամենասիրուն սենյակը, չնայած որ ես ոչ մեկին թույլ չէի տալիս իմ սենյակը զբաղեցնել, ասում էի դա իմ սենյակն է, ես որ շաբաթ-կիրակի օրերը գալիս եմ, ես պիտի իմ սենյակում քնեմ։ Ու այդպես, հա, կենտրոնական մասերում էր, հենց ասում եմ, որ հրապարակի Տավոյի արձանը որտեղ կար, մի քիչ բարձրանում էինք ու մեր տունը այդ սեփական ու Մարտունիում հիմնականում սեփական տներ էին, այդ շենքեր բան վերջին տարիներին են կառուցվել։ Չնայած նրան, որ մենք կենտրոնական թաղամասում էինք ապրում, մեր ճանապարհները միշտ անբարեկարգ էին, ամենաանբարեկարգ ճանապարհները երևի մեր թաղամասում էր, միշտ կատակով ասում էի, որ հարստանամ, առաջինը մեր տան դիմացի ճանապարհներն եմ ասֆալտապատելու, որ սիրուն լինի։ Դպրոցը մոտիկ էր։ Դպրոցը, առաջին դպրոցը շատ մոտ էր, էլի այդ հրապարակի կողքն էր, իսկ երկրորդ դպրոցը արդեն շատ ավելի հեռու էր, ու շատ չէ, մեզ համար այն ժամանակ հեռու էր, հիմա որ ասում ենք տնից դպրոց 20 րոպե, դա շատ մոտ է, բայց այն ժամանակ բավականին հեռու էր, բայց մեր թաղից էլի երեխեք կային, միշտ սենց հավաքվում էինք ու խմբով գնում էինք դպրոց, դա էր շատ հավես ու հետաքրքիր, դպրոցից հետ գալուց էր այդ ճանապարհին մի հատ բան կար, խորովածանոց կար, միշտ դպրոցը արդեն դասերը ավարտած, բոլորս սոված գնում ենք այդ խորովածանոցի հոտերը միշտ որ սենց խփում էր, ասում ենք տնից պետք է հաց բերենք, որ ճանապարհին այս խորովածի հոտը քաշենք ու այդ հացից գցենք, ամեն օր այդ խորովածի հոտը։ Այդպես։ Ուղղակի շնչում եք, չէ՞։ Հա, շնչում ենք, ամեն օր խորոված ուտելը ճիշտ է, դրամաբանական չի, բայց երեխաները դե քանի որ շատ են սիրում խորոված, մենք տենց ամեն անգամ ասում էինք Երանի ուտեինք այդ խորովածը բան։ Այդպես։ Իսկ ոնց այդ որ 20 թվին դուք արդեն Մարտունի չեք, չէ՞, արդեն գնացել։ Ես 2016 թվականին ավարտել եմ դպրոցը, ընդունվել եմ համալսարան,
ու արդեն Ստեփանակերտում էինք ապրում, մենք 4 ընկերուհիներով, դպրոցական տարիների ընկերուհիներից սկսեցինք միասին ապրել Ստեփանակերտում, տարիների ընթացքում պակասեցինք, ընկերուհիների քույրերը եկան, իրանք տեղափոխվեցին, վերջում մնացինք ես ու իմ ընկերուհի Օվսանան, 20 թվականի պատերազմը, որ սկսվեց, մենք լրագրություն էինք սովորում, լրագրության կուրսում էինք, լրագրություն սովորելը տենց մի քիչ ջոխ ասված, մենք զուտ բան էինք անցնում, էլի նյութ էինք անցնում, տենց գործնական պարապմունքներ շատ քիչ կար, մեր համալսարանը ավելի շատ թեորիա էր, ես հիշում եմ, որ մեր դասախոսը առաջին անգամ մտավ լսարան, տեսախցիկը ինքը գրատախտակին նկարեց ու ասեց սա տեսախցիկի օբյեկտիվն է, սա այսպես, սա այնպես, մի քիչ ծիծաղալու հնչում, բայց հա այդպես էր։ Բայց տեսախցիկ չկար։ Չէ, մի հատ տեսախցիկ կար, այդ պահին այդ լսարանը փակ էր, ստիպված տեսախոսը գրատախտը, մի հատ այդ հին տեսախցիկ կար, այն մեծ տեսախցիկներից ստուդիա չունեինք հատուկ լրագրողների համար նախատեսված, միշտ ասում էին, որ արդեն լրագրությունը Արցախում ոնց որ սենց մահանում է, դաժե վերջին տարիներին նույնիսկ այդ բաժին ընդունելություն չկար։ Մենք երկրորդ կուրսում էինք, երբ սկսվեց պատերազմը։ Իսկ Ստեփանակերտում, ինչպես հատուկ է մեծ քաղաքներին, իրանք տենց մի քիչ ավելի սառը մարդիկ էին։ Մենք օրինակ միշտ ընկերուհիներով ասում ենք, տեսնես ինչի մեր Ստեփանակերտի կուրսեցիները մեզ չեն հրավիրում իրանց տուն, որտեղ մենք անդադ բոլորին հրավիրում ենք, եկեք մեր տուն նստենք, խոսենք, հաց ուտենք, էս անենք։ Հա, մենք սենց շատ էինք սիրում անդադ հավաքվել, սեղան գցել, հաց սարքել, բայց իրանք տենց մի քիչ տոլի ամաչում էին, տոլի իրանց մոտ տենց հատուկ չէր, որ հյուր էին կանչում բան։ Այդպես շատ դժվար հարմարվեցի, բայց ի վերջո այնքան հարմարվեցինք, որ այդ COVID-ից բանից արդեն այդ ժամանակաշրջանը վերջից շատ ուրախ սենց գնացինք համալսարան ու ընդամենը մի 20 օրից սկսվեց պատերազմը, 27։ Պատերազմի օրը մենք համալսարանով Արշավ էինք գնում Մատաղիսի Սուրբ Եղիշե առաքյալի եկեղեցի, իսկ Մատաղիսը դա պատերազմի ամենաթեժ ու առաջին հենց առաջնագծերից էր, ճանապարհին սկսվեց պատերազմը, որ դուք ես Մարտունուց գնում էի Ստեփանակերտ, որ Ստեփանակերտից արդեն գնանք Մատաղիս, որ խմբով որ գնանք, ու Մարտունուց արդեն դուրս եկած 20 րոպե պատերազմը սկսվեց, սկսեցին արդեն կրակել այդ ճանապարհների վրա բան ու հասկացանք, որ սկսվել է պատերազմը։ Իմ ընկերուհին Նոնան ճանապարհի կեսից սպասում էր ինձ, որ ինքը հետո նստի այդ մեքենան, ավտոբուսով էին գնում, քաղաքային ավտոբուսով, որ հետո միասին գնանք։ Ու այնպես ստացվեց, որ ես եկա հասա Նոնայի մոտ, որտեղից որ իրան պետքա վերցնեի, բայց որոշեցինք չգնալ Ստեփանակերտ, որովհետև ասեցին, որ Ստեփանակերտում էլ է շատ վտանգավոր։ Ու մենք ճանապարհի կեսից արդեն պատերազմը սկսված գնացինք Նոնայից գյուղ, Բերթաշեն գյուղը։ Ու այդպես ստացվեց, որ ես պատերազմի առաջին 2 օրը Բերթաշենում էի, լրիվ կտրված ընտանիքից, հեռախոսակապ չկար, մի կերպ զորով խոսեցինք, որ բոլորս ողջ ենք, բոլորիս հետ ամեն ինչ նորմալ է։ Ու 2 օր հետո ես արդեն մի կերպ հասա մերոնց մոտ, մեր Կաղարծի գյուղ, Կաղարծին ինքը մի քիչ ավելի խոր տեղ էր ու անվտանգ էր այն ժամանակն ու ամենայն դեպս։ Մի կերպ ինչու՞։ Որովհետև ճանապարհները նույնպես վտանգավոր էին, ճանապարհների վրա էին կրակում, պարզվեց այդ 2 օրվա ընթացքում մեր գյուղից ընկերուհուս գյուղ մեքենա էր եկել ու այդ մեքենան լիքը տներով պտտվել է ու ինձ աման եկել, բայց այդպես էլ չի գտել։ Ծանոթների մեքենա էր։ Հա, գյուղից ինչ որ տենց ծանոթի մեկ, որ իմացել եմ, որ այդ գյուղ է գնում, հա։ Ձեր գյուղից եկան Բերթ։ Մամաս ասել էր, եթե կարողանաք իրան էլ կգտնեք, կբերեք մեր մոտ, բայց այդպես էլ չեն գտել։
ու հետո ընկերուհուս նշանածը գիշերը, արդեն որ երբ մի քիչ հանգիստ էր, ինձ տարավ ու թողեց մերոնց մոտ։ Հետո մինչև հոկտեմբերի 7-ը մենք մնացինք Արցախում, երբ արդեն այդ անօթաչուները մեր գյուղ հասան, այդ օրը հենց հոկտեմբերի 7-ին հենց մեր տան գլխին անօթաչու էր ու մենք լրիվ պատրաստ էինք, որ հեսա այդ անօթաչուն կկրակի ու մենք կմնանք այնտեղ, չկրակեց ու այդ օրը որոշում կայացրեցինք, որ չէ, արդեն շատ վտանգավոր է ու արդեն պիտի դուրս գանք։ Եղբայրս այդ ժամանակ 2 տարեկան էր։ Գնացել եք, որ տեղավորի ապահով։ Հա, այդտեղ ապահով էր։ Բայց երբ արդեն այդտեղ էլ սկսեցին անօթաչուներ գալ, հասկացանք, որ արդեն ոչ մի ապահով տեղ չկա։ Ու էլի գիշերը շատ ուշ դուրս եկանք։ Հոկտեմբերի 7։ Հոկտեմբերի 7-ն էր 2020-ին։ Գնացինք Ստեփանակերտ, Ստեփանակերտի Սուրբ Աստվածամոր եկեղեցում սպասեցինք մոտ մի 4-5 ժամ, մինչև որ Գորիսից մեքենաներ էին այդ ժամանակ գալիս ու մարդկանց հանում էին Արցախից։ Իսկ այնտեղ մենակ դուք եք, թե մարդիկ շատ մարդիկ կային։ Այնտեղ մարդիկ գնում էին որպես էլի ապահով վայր, բայց ինքը ոչ մի բանով տենց ապահով չէր էլի, զուտ եկեղեցիներ հույս էինք պահում, որ եկեղեցու վրա չեն խփի, բայց այդ ժամանակ արդեն Ստեփանակերտի վրա շատ մեծ մասշտաբի զենքերով կրակում էին։ Իսկ ինչ որ կապ կար, դրա համար ոնց որ դուք գյուղից որ եկել եք, գիտեիք, որ պիտի գնաք, ասենք, եկեղեցին, թե չէ, զուտ այդ պահին որոշեցինք, որ պիտի եկեղեցի գնանք, որովհետև հիմնական մասը այդտեղ է գնում։ Ոնց որ գիտեիք, որ մարդիկ գնում են։ Հա, ուղղակի։ Ծանոթներ։ Հա։ Մի քանի հոգով այդ պահին գյուղից ովքեր որ ուզում էին։ Մեքենայով գնացինք Ստեփանակերտ, որտեղից արդեն մեզ Ստեփանակերտից տեղափոխեցին Երևան։ Ու այդպես Ուղղակի ինչ որ մեքենաներ Հա, մեր դեպքում օրինակ մարդիկ կային, որ հայրերը տանում էին իրանց ընտանիքներին, տեղավորում էին, հետ գալիս էին։ Մեր դեպքում ես անգամ իմ հայրիկին շատ դժվարությամբ համոզեցի, որ պետքա դուրս գանք գոնե երեխաների համար։ Ինքը շատ լավատես էր, ասում էր, չէ, լավ լինելու հնարավոր չի ինչ-որ վատ բան լինի բան։ Ու տենց մենք գնացինք Ստեփանակերտ, այդ հատուկ Ստեփանակերտից չէր ուզում գնա, թե Մարտունից։ Ինքը մինչև վերջին օրը եղել է Մարտունիում։ Գյուղում չէր ձեր հետ, որ Չէ, ինքը Մարտունիում է եղել։ Ինքը զուտ մեզ տարել է գյուղ, որ մենք անվտանգ տեղ լինենք, բայց ինքը ու Մարտունին պատերազմի վերջին օրերին ամենաթեժ կետերից մեկն էր, որովհետև արդեն լրիվ ուժասպառ էին մարդիկ բնական է, ու շատ մեծ ուժերով հարձակվել էին, բայց մինչև վերջին օրը հայրիկս մնաց, նույնիսկ երբ պատերազմը ավարտվել էր, ասում էինք գոնե հիմա արի, քեզ գոնե տեսնենք, ասեց չէ, կամ ինչ անեմ, դուք միանգամից կգաք։ Այն ժամանակ մենք դաժե չէինք հավատում, որ մենք կարող ենք հետ գնալ, բայց ինքը ասեց չէ, ինչի չեք հավատում, պիտի հետ գանք, պիտի ապրենք, պիտի ամեն ինչ լավ լինի։ Մեր տունը պատերազմի վերջին օրը հենց արդեն հրադադարը կնքված Մարտունի ռմբակոծեցին, շատ ահավոր։ Այդ օրը համ եղբայրս վիրավորվեց, հորեղբորս տղան ծանր վիրավորվեց, իրան բերեցին Երևան, մի քանի ժամ հետո մենք արդեն իմացանք, որ պատերազմը ավարտվել է, ու առավոտյան երբ պապայի հետ խոսեցինք, ասեց, որ հեչերիկ չի ալա մի հատ էլ այդ պայմանագիրը կնքելուց հետո մեր տունը արկա ընկել ու ամբողջովին վնասվել է, բայց ասում ենք փառք Աստծո կարևորը։ Այդ պապան այն ժամանակ ընդեղ էր, տանն էր։ Հա, չէ, ինքը տանը չէր, այդ ժամանակ արդեն տներում քնելը շատ վտանգավոր էր, իրանք ընկերներով տենց ինքը այդտեղ էր, ինքը առավոտյան եկավ, տեսավ մեր տունը քանդված ու ինչ-որ հատվածը սենց վառվել էր, եթե ինքը ուժ կար, ինքը կվառվեր լրիվ, բայց այդ հանգցրեց ու վсё։ Այդ բանից վառվել։ Հա, ինքը դրանից հասկացավ, որ նոր են խփել, տունը նոր են խփել, որովհետև կրակը նոր էր սկսվել։ Ու այդպես հետո մի կերպ համոզեցինք, մի 5-6 օր հետո ինքը եկավ Երևան,
ու մենք նոյեմբերի 18-ին հետ գնացինք Արցախ։ Իսկ ձեր հետ Տատիկներ, հա։ Այդ որ գնացել եք գյուղ ու Հա, հետո իրան հետ ինքն էլ, հայրական տատիկս էլ, հա։ մաման։ Հա։ Երկու տատիկն էլ։ Երկու տատիկներ, հա։ Մենք բոլորով եկել։ Հա։ Հետո բոլորով միասին հետ եք ընկել Կաղարծի, մեր գյուղ, որովհետև գյուղի տունը կանգուն էր, իսկ մեր տունը արդեն ապրելու համար սկզբից պիտանի չէր։ Գնացին գյուղ, հետո Այդ որ օկտեմբերի 18-ին, հա։ Ոնց եք որոշել, որ կարաք հետ գնաք։ Չենք որոշել, գիտենք, որ պետք է հետ գնանք։ Հա, որ ոնց արդեն հանգիստ։ Հա, արդեն հանգիստը իրականում մենք մի քանի օր առաջ էինք ուզում գնայինք։ Հետո չգիտեմ, հիշում եք թե չէ, այն Շուշիից որ մարդիկ գերեվարեցին, արդեն պատերազմը վերջացած։ Մարդիկ, որ ուզեցին հետ գնան իրենց տուն, ճանապարհից իրանց գերեվարել են։ Դա բայց շատ շուտ էր, կարծեմ նոյեմբերի 10-ը, տոլի 11-ն էր։ Մենք 18-ին ենք հետ գնացել։ Նու Քարվաճարով ենք մենք հետ գնացել, դա Քարվաճարը դեռ մեր հսկողության տակ էր, դրա համար ինքը անվտանգ էր, բայց օրինակ նույն Լաչինի ճանապարհը վտանգավոր էր, որովհետև իրանք շատ մոտ էին այդտեղից։ Մենք Քարվաճարով հետ գնա ու ես առաջին ու վերջին անգամ եղա Քարվաճարում, ցավոք ես մինչև այդ չէի եղել Քարվաճարում։ Դադիվանք տեսա այդ օրը, որը էլ հետո չտեսա։ Մեջից դուրս եք եկել, թե ուղղակի։ Չէ, գնալուց տեսել ենք։ Հա, ուղղակի կողքով։ Հա, կողքով անցել ենք, հետո գնացել ենք հետ Արցախ, միանգամից գյուղ։ Գյուղում մի քանի օր մնալուց հետո հասկացանք, որ արդեն շատ դժվար է։ Դե պապան գալիս էր գյուղում հաց էր ուտում, հետ գնում էր Մարտունի, իր այդ գործերով բան, հա, ինքը չէր մնում։ Դե իրանք այդ ժամանակ շատ ծանր հոգեբանական վիճակում էլ էին։ Ամբողջ գիշեր չէր քնում, ամբողջ գիշեր ինչ-որ երազներ էր տեսնում բան։ Հասկացանք, որ այդպես երկար շարունակվել չի կարող։ Իսկ տատիկները մեզ հետ էին, բոլորը մեզ հետ էին։ Բայց ոնց որ իրենց չգիտեմ մեծ առողջություն։ Չէ, տենց իրանք շատ մեծ չեն, ուղղակի հա մեզ հետ էին, որովհետև ավելի մեր տունը ապրելու չէր։ Ամբողջ պատուհանները, ամբողջ դռները պոկվել էր այդ բանից, հարվածից։ Բայց դուք չեք տեսել այն ժամանակ։ Տեսել ենք, մի օր գնացել ենք, տեսել ենք։ Ու հետո մի քանի օր հետո մենք արդեն հասկացանք, որ հնարավոր չի այդպես պապան դեղ, մենք էստեղ գնացինք, պատուհանները շորերով սենց ծածկեցինք, մեխերով խփեցինք, սենց շորերով ծածկեցինք, դռները մի կերպ պապան սարքեց ու սկսեցինք մեր տանը ապրել, դպրոց գնալ, մանկապարտեզ գնալ արդեն։ Այդ բաները կա։ Տանիքը շատ չէր վնասվել, ու ինքը ծակեր կար ինչ-որ, բայց տանիքը այդքան էլ շատ չէր վնասվել։ Ու սկսեցինք այդպես ապրել, մինչև որ սկսեցինք տունը վերանորոգել։ Ես հիշում եմ, որ մենք մեր առաջին նոր տարին պատերազմից հետո այդպես ենք անցկացրել, պատուհանները այդպես բանով խփած էր, մենակ մի սենյակ կար, այս մի քիչ ինքը ավելի խորն էր այդ սենյակը, որ պատուհանները շատ չէր վնասվել, այդ սենյակում վարարան դրեցինք ու հիմնականում այդ սենյակում էինք ապրում։ Մինչև որ սկսեցին տունը վերանորոգել ու մոտ 2 տարի մեր տունը վերանորոգման մեջ էր, մինչև որ այս վերջին տարին արդեն նորմալ ապրում էինք, արդեն բարձրացանք երկրորդ հարկ, նորմալ ապրում էինք։ Երկրորդ հարկ։ Հա, սկզբից առաջին հարկում էինք ապրում, որովհետև սկզբից առաջին հարկը վերանորոգեցին, որ գոնե ինչ-որ նորմալ տեղ լինի։ Երկրորդ հարկել կար։ Հա, բայց երկրորդ հարկել կար։ Մինչև որ արդեն վերջնական վերանորոգեցին, մնաց խոհանոցն ու բաղնիքը, որը այդպես էլ կիսատ մնաց։ Բայց ձեր դասերը։ Դասերը ես դե արդեն գնացի Ստեփանակերտ, դասերը շարունակվում էր նորմալ։ Այդ արդեն որ եկել եք տուն, հետո արդեն դեղից գնաց։ Մի քանի
պատերազմից մի քանի ամիս հետո ես ընդունվեցի աշխատանքի Արցախի հանրային ռադիոյում, ուսմանս զուգահեռ սկսեցի աշխատել, դա երևի այդ պատերազմի ստրեսից դուրս գալու ինձ միշտ չգիտեմ ինչու է այդպես հանդիպում ա, որ ես միշտ այն ստրեսի մեջ մի բան հանդիպում ա, որը ինձ այդ ստրեսից հանում ա ու դա իմ աշխատանքն էր, սկսեցի աշխատել, սկզբից քիչ-քիչ, հետո արդեն լրիվ աշխատանքի անցա այնտեղ ու մինչև վերջին օրերն էլ այնտեղ էի աշխատում, ռադիո գնացել էի իմ կուրսային աշխատանքի համար, թեմաս ռադիոյի հետ էր կապված ու գնացել էի ռադիոյի տնօրենի հետ ինչ-որ նյութեր էի ուզում իրանից ման ու չգիտեմ այդ պահին ինձանից անկախ սկսեցի գրական հայերենով խոսալ, չնայած որ չգիտեմ այդ պահին այդպես ստացվեց ու երբ ես սովորաբար բարբառով նորմալ խոսում էինք, այդ պահին մենք կուրսով էինք, ինքը հարցրեց ինչի համար եք եկել, ես սկսեցի ներկայացնել ու չգիտեմ ինչի գրական հայերենով խոսեցի ու ինքը հավանեց այդ պահին իմ ձայնը, իմ խոսելաձևը բան, մինչև մենք իջնենք տնօրենի ընդհանուր հեռուստառադիո ընկերության տնօրենի մոտ դասի, ինքը զանգեց, ասեց այդ աղջկան մի հատ ասեք բարձրանա։ Բարձրացա այդ պահին սենց փոքրիկ տեքստ կարդացի, ինքը ասեց դե շատ հավանում եմ ձեր ձայնը, եկեք ռադիոյում աշխատեք, ես էլ ասեցի շատ լավ կգամ, կաշխատեմ ու այդպես սկսեցի աշխատել այնտեղ, որպես լրագրող և լուրերի մեկնաբան։ Ոնց էր։ Լավ էր, ես լրագրողի մասնագիտությունը ընտրելուց ես հիշում եմ, որ մենք առաջին կուրսում ռադիո գնացել էինք, մեր կուրսղեկը մեզ տարել էր, ասեցի ամեն տեղ կաշխատեմ բացի ռադիոյից, չգիտեմ այդ պահին ընդհանրապես չհավանեցի, բայց հետո երբ արդեն սկսեցի աշխատել, հասկացա, որ ռադիոն լրագրության ամենահետաքրքիր, ամենակախարդական, ու անգամ ամենաճիշտ լրագրություններից մեկն է, որովհետև դու անընդհատ օպերատիվ ինֆորմացիա ես տալիս, դու քո ռեպորտաժի վրա մի քիչ ավելի շատ ես աշխատում, որովհետև դու ձայնի հետ ես աշխատում ու ձայնով ինֆորմացիա փոխանցելը շատ ավելի դժվար է, քան օրինակ կադրով, կադրը ինքնին շատ բան է ասում, բայց ձայնը դու պիտի աշխատես վրան, որ ինքը հասկանալի լինի, շատ սիրեցի ռադիոն, ընթացքում էլի թերթերի թղթակցում էի, հեռուստատեսություն գնում էի, տենց ինչ-որ դասերի բան, բայց մեկա ռադիոն ինձ համար մի ուրիշ աշխարհ էր, մի ուրիշ սեր էր, ու քանի որ ես աշխատում էի նաև ուղիղ եթերում, այդ ուղիղ եթերի պատասխանատվությունը, այդ պահը, երբ դու ես ու քո ռադիո լսողը, միշտ այդ պահը ինձ համար շատ կախարդական էր, ասում ինչ հետաքրքիր է, ինչ-որ մեկը նստում լսում է, ես կարդում եմ ու այդ պահին ստուդիայում ես եմ ու իրանք են, այդ պահը միշտ ինձ շատ գրավում էր, ուղիղ եթերի աշխատանքը նույնպես շատ գրավիչ էր, հատկապես քանի որ պատերազմից հետո շատ են եղել այդ արտակարգ պատահարներ բան, դու անդադ պիտի սենց լարված աշխատես, պիտի հասցնես ինֆորմացիան տեղ հասցնես ու բավականին հետաքրքիր էր, շատ ուրախ եմ, որ իմ լրագրողական ճանապարհը հենց սկսվեց ռադիոյից ու հիմա էլ շարունակվում է ռադիոյում, չգիտեմ հետագայում կփոխվի այդ ճանապարհը թե ոչ, բայց ես հիմա ինձ շատ լավ ու շատ հարմար եմ զգում այս ոլորտում։ Տենց որ ինչ-որ նյութեր դուք պատրաստում եք, ձեր հետաքրությունը ինչ էր։ Ես ուսանողական տարիներին ու դպրոցում էլ միշտ քաղաքականություն հետաքրքրված էի, ամեն ինչից տեղյակ էի բան, բայց այդ պատերազմից, այդ ամեն ինչից հետո հասկացա, որ ես ուղղակի զզվում եմ այդ ամեն ինչից, հատում եմ այդ ամեն ինչը, հիմնականում կերպարների հետ էի աշխատում, սիրում էի մարդկային պատմություններ ներկայացնել, սոցիալական մեր խմբագրին ես հիմա շատ շնորհակալ եմ, որ ինքը
մեզ չէր գաղափարում, չէր ասում, օրինակ դու սոցիալական ոլորտը պիտի անես, դու պետքա մարդկային պատմություններ անես, դու պետքա քաղաքական նյութեր անես։ Ինքը մեզ բոլորիս միշտ խառը բաներ էլ հանձնարարում, որ մենք մեր բոլոր ոլորտներում էլ մեզ հարմար զգանք, կարողանանք մեզ դրսևորել բան, ու դա շատ օգնեց, տարբեր թեմաներ էի անում, և քաղաքական, և այդպես մարդկային պատմություններ, և սոցիալական, և հետաքննություններ, կրթություն, ամեն ինչ անում էինք։ Էդե ինչ-որ պատմություններ էին, որ ասենք, որքան որ դա 20 թվից հետո էր, Հա, այդ իհարկե։ մարդիկ, որ չգիտեմ, ինչ-որ Հտրուտից, որտեղից տեղահանված։ 20 թվից հետո մեր կյանքը իհարկե հետ պատերազմական բովանդակությամբ էր, այո, բոլոր նյութերը տեղահանվածների մասին էին, նրանց հիմնախնդիրների մասին էր, հետո եկավ արդեն բլոկադայի մասին, հետո եկավ այդ պատերազմի վտանգի մասին, նոր պատերազմի վտանգի մասին, հա, 20 թվականից մինչև 23 թվականը, այդ 3 տարում այդպես էլ այդ թվականի տեղահանվածների հարցերը դեռ լուծված չէին, պատերազմի վտանգը դեռ չէր գնացել, ու հա հիմնականում, եթե ես ասեմ, որ մենք ինչ-որ սենց թեթև նյութ անում էինք, դա 1000-ից մեկ էր լինում, որ մենք ինչ-որ սենց թեթև ռեպորտաժ էինք անում, ինչ-որ ցրվելու կամ ինչ-որ բան անելու համար, հիմնականում դրանք հիմնախնդրային, սոցիալական ռեպորտաժներ էին, նյութեր էին։ Այդ 3 տարին ոնց էին 3 տարին 20 թիվը կարելի է ասել այդպես էլ վերջացավ գնաց, 21 թիվը ինձ թվում է այդ ամեն ինչից վերածնվելու, հետ գալու, այդ ամեն ինչից դուրս գալու տարիներ, ու սկզբից շատ դժվար էր, հազարավոր տներ էին ավերված, հազարավոր տեղահանված քաղաքացիներ էին, 21 թվականը բավականին ծանր էր, բայց պատվով դուրս եկանք, 22 թվականը այն տարիներ, երբ որ ես ասում էի, ոնց որ մենք սկսում ենք նորից ապրել, նորից արդեն երաժշտության հարսանիքներ էին, նորից ծնունդներ էին, ոնց որ սենց արդեն վերածնվում ենք մենք, 22-ը վերածննդի տարի էր, ու մի քիչ արդեն սկսեցինք ապրել մեր սովորական կյանքով, ու իհարկե այդ պատերազմի հետևանքները չէր վերացել, բայց ոնց որ քիչ-քիչ սկսում էինք ապրել։ 23 թվականը եղավ, պարզվեց ամենածանրը, ավելի ծանր երևի, չնայած մենք ինչքան էլ պատկերացնում էինք, որ ծանր է, այդ կարգի ծանր չէինք պատկերացնում։ Երբ շրջափակումը սկսվեց, բոլորս էլ մտածում էինք, որ դե ժամանակավոր է, ոնց կարող է երկար շարունակվի բան։ Դուք հիշում եք այդ օրը, որ սկսվեց։ Իհարկե հիշում եմ։ Դե դրանից մի քանի օր առաջ հիշում եք, էլի տենց մի քանի ժամով այդ փակեցին ճանապարհը։ Դեկտեմբերի 12։ Չէ, 12-ից առաջ էր։ 12-ը արդեն սկսվեց։ 12-ին արդեն այս երկրորդ մեծը սկսեց, դեկտեմբերի 12-ին, երբ արդեն այդ սովորական աշխատանքային օր էր, չեմ հիշում այդ օրը ինչ նյութի վրա էի աշխատում, բայց հիշում եմ, որ մի հատ լրիվ ուրիշ նյութի վրա էի աշխատում, ու կեսօրից հետո այդ լուրը արդեն հայտնի դարձավ, որ նորից փակել են ճանապարհը, հազարավոր մարդիկ մնացել են ճանապարհի մյուս կողմում, որոնք որ գալիս էին Արցախ բան։ Ու հա, հիշում եմ այդ օրը, սկսվեց ու չվերջացավ։ Փաստորեն շրջափակումը հիմա էլ է շարունակվում, Արցախը դեռ շրջափակման մեջ է։ Ու այդ օրվանից սկսեցին մեր շրջափակման մասին նյութերը։ Մենք ամեն օր ամփոփում էինք, այսօր շրջափակման էս ինչ օրն է, անընդհատ այդ ավելի ծանրացող օրեր,
մի պահ թեթևանում էին օրերը, ինչ-որ սենց հումանիտար բեռներով մեզ խապում էին խապել ասած տեղը, в общем, օրեր կային, որ կարծում էինք, որ ոչինչ մի քիչ հանգստացավ, հետո նորից արդեն այդ ծանր օրերը սկսում էին ու վերջին շրջանը հատկապես շատ ծանր էր ու արդեն վերջին ուժերն էին մարդիկ իրենց օգտագործում, որովհետև այդ ֆիզիկական տանջանքներին վերջին օրերին նաև հոգեբանական այդ տերորը շատ ավելի ուժեղ էր։ Այդպես բազմաթիվ լավ ու իրականում մենք միշտ փորձում էինք այդ բոլոր օրերի մեջ նաև լավը գտնել, ինչքանով ստացվեց, ինչեր լավը, օրինակ ասում են գտել ենք հարսանիքներ էին, որոնք ես չգիտեմ ինչի այդ շրջափակման ընթացքում հարսանիքները մի այլ կարգի շատացել էր։ Ինչն էր լավը, մենք շրջափակման ընթացքում ռադիոյում կարծեմ 7 հղի կին ունեինք, որոնք երեխայի են սպասում։ Սենց մեր մոտ ինչ-որ սենց շարք էր սկսվել, սկզբից մեր լրագրողներից Մարգարիտան ասեց, ինքը երկար տարիներ պլանավորում էր, որ ինքը հղի է, հետո սենց շարքը սկսեց շարունակվել ու մենք այդ ժամանակ միշտ կատակով ասում էինք baby boom-ը, շատ հղիներ ունեինք, դա էլ էր մեզ համար ամենալավներ իհարկե, շրջափակման օրերին ես հիշում եմ մեր նոր տարին, մենք նոր տարվա բան կազմակերպեցինք 2022-ի վերջը, մեր ռադիոյի բոլոր երեխաներին հավաքեցինք ռադիոյում, իմ եղբայրն էր, բոլորի երեխաներն էին, փոքր քույր եղբայրները, իրանց համար ամանորյա հեքիաթ կազմակերպեցինք, Ձմեռ պապը կար, ես նապաստակն էի, նապաստակի շորեր էի հագել ու երեխաներին մի լավ ուրախացրեցինք ու մեզանից անկախ մենք այնքան շատ էինք այդպիսի օրեր կազմակերպում։ Մենք անընդհատ ինչ-որ որոշեցինք, որ գնում ենք այս մեկի տանը սամավարով չայ ենք խմում բան, մեզանից անկախ մենք անընդհատ փորձում էինք մեր օրը մի քիչ ավելի լավը դարձնել, մի քիչ ավելի դրական դարձնել, դա դեկտեմբերն էր, հետո մենք շրջափակման օրերին մեր ռադիոյի մասին սիրուն բան սարքեցինք, երկով, ծանոթության նման մի բան էինք սարքել, սա մեր ռադիոն է, այն հայտնի Ֆորշի երգը մենք փոխել էինք, սա Երևանն է երգը փոխել էինք ու մեր ռադիոյի մասին էինք սարքել, տարվա սկզբին որոշել էինք, որ սեպտեմբերին պիտի ամուսնանանք, հունվարին, 2023-ի հունվարին մենք նշանվեցինք, հետո որոշեցինք, որ դե սեպտեմբերին կամուսնանանք, սեպտեմբերը գեղեցիկ ամիս է, բնությունը գեղեցիկ կլինի բան, ես էլ ասեցի դե վեր 23-ին կամուսնանանք, խորհրդանշական սենց, որ 23-09, 23 բան է ժամանակ բանել էինք մտածում, ու այդ ժամանակ սենց կատակով ասեցի դե հո այն ժամանակ էլ բլոկադա չի լինելու, հաստատ արդեն վերջացած կլինի բան, սիրուն լավ մեծ հարսանիք կանենք, ես միշտ երազում էի, որ իմ հարսանիքը պիտի շատ մեծ լինի ու պիտի բոլոր բարեկամները գան ու ինքը շատ ուրախ պիտի անցնի, պիտի շեշտը դնենք այդ մթնոլորտի վրա, այդ ուրախության վրա, որ մի լավ քեֆ անենք, որովհետև 20 թվից հետո այդպիսի օրերը մեր կյանքում շատ քիչ էին։ Այդպես ամիսները գնացին, շրջափակումը այդպես էլ չավարտվեց ու մենք որոշեցինք սեպտեմբերի 9-ին ամուսնանալ, ամուսինս որոշեց, որ չէ, ոչ թե 23-ին, այլ 9-ին ենք ամուսնանում։ Քանի անգամ հարցնում ենք ինչի ես այդպես որոշել, բան ինքը երբեք չէր ասում ինչի է ինքը որոշել սեպտեմբերի 9-ին ամուսնանանք։ 909 կարող ենք ու չնայած նրան, որ իմ հարսանիքը եղավ շատ փոքր, բայց այդ ուրախությունը, ոնց որ ես ուզում էի, ոնց որ երազում էի, այդ ամեն ինչը մնաց, մենք
մեր հարսանիքը ամենա հետաքրքիր, ամենադիետիկ, չնայած նրան, որ ոչ մի բան չկար, բայց մենք այնքան մարդիկ այնքան ուրախ էին, այնքան տրամադրված էին, այնքան էին ինձ համար այդ օրը գեղեցիկ դարձրել, որ ես անգամ չէի պատկերացնում, որ այդքան լավ կարող է անցնել։ Հարսանիքից մի օր առաջ մենք տարածք էինք ընտրել, որտեղ կարող ենք անել այդ ամեն ինչը։ Մի օր առաջ այդ տարածքի տերը զանգեց ու ասեց, որ ատմենա այնքանում սաղ, որովհետև մեր հարսանիքի օրը մեր տխրահարչակ նախագահի երդման արարողության օրն էր նաև, ու այդ օրը ինչ-որ բաներ էր սպասվում, ինչ-որ ներքին զարգացումներ էր սպասվում բան։ Հարսանիքից մի քանի ժամ առաջ մերենց զանգեցին, ասեցին, որ մենք չենք կարողանում ձեր հարսանիքը ուղղակի անել։ Մենք այդ ժամանակ բարի փորձ էինք անում, Հարսի ու Փեսայի առաջին բարի փորձ էինք անում։ Ու ես այնքան հեշտ թեթև դրան արձագանքեցի, որովհետև սպասում էինք այդպիսի բան, ես մինչև վերջերս զարմանում էի, ասում էի ոնց կստացվի բան, բայց մենք որոշեցինք, որ կապ չունի, մենք մեր ուժերով ամեն ինչ կանենք։ Մենք միսը գտանք, մենք խմիչքը գտանք, մենք բանջարեղենը գտանք, չգիտեմ, ամուսինս շատ մեծ ընկերական շրջապատ ունի, ես շատ մեծ ընկերական շրջապատ ունեմ, բոլորը այդտենց ամեն մեկը ինչ-որ մի բանով օգնել է ու մենք արել ենք մեր երազանքների ամենասիրուն հարսանիքը, մեր հարսանիքի տորթը բադի ձվից էր, հա։ Այդ ժամանակ կար բադիցուն հեշտ էր գտնել, ինքը արժեր հատը կարծեմ 200, տոլի 250 դրամ, հա, բայց այդ եմ ասում, որ ամեն մեկը մի բանով օգնելով, մենք բոլոր բարեկամները 100 գրամ սենց պեսոկ էին տալիս, որ այդ տորթը գոնե մի ձև ստացվի ու եկավ այդ տորթի պեսոկն էլ հավաքվեց բան ու տենց միասնական սենց ուժերով սիրուն հարսանիք արեցինք, հա, շատ ուրախ անցավ, շատ լավ անցավ ու մենք մեր տանը, մեր վարձած տանը փաստորեն ապրեցինք մի շաբաթ, որովհետև մի շաբաթ հետո արդեն այդ համար մեկ տվեցին բան, ամբողջ բանակը հավաքեցին։ Այդ նոր տուն էր արդեն։ Հա, այդ վարձով տուն էր ուղղակի վարձել էի։ Մինչև այդ, բայց որ մինչև այդ էլի ես վարձով էի ապրում, բայց փոքրիկ հա սենց ուսանողական տուն էր։ Հետո արդեն այդ սիրուն տունը վարձեցինք մեր Արցախ թաղամասում, միշտ սենց ուրախ ասում էի, ես Արցախ թաղամասում եմ ապրելու բան։ Տենց հա, այդ թաղամաս կար, հա։ Օֆիցիալ տենց է։ Հա, թաղամասը կոչվում էր Արցախ թաղամաս։ Մեր տունը սիրուն դասավորեցինք, բան գնացինք օժի տառնելու ինձ, չնայած այդ ժամանակ գրեթե ոչինչ արդեն չկար, ստիպված են ամեն ինչի ամենաթանկն ենք վերցրել, որովհետև ուրիշ տարբերակ չկա էլ, տունը սիրուն կահավորեցինք, մեր ձևով սիրուն սար։ Ոնց է այդ շրջափակման ամբողջ, ոնց է դուք ապրում եք այդ վարձով փոքր տանը, ամեն օր գնում եք ռադիո։ Հա, ամեն օր գնում էի ռադիոյի աշխատանքի, իմ այդ տունը մոտ էր շատ ռադիոյի հենց դիմացի շենքում էր, ամուսինս այդ տունը հատուկ գտել էր ինձ համար, որ աշխատանքի տեղից մոտ լինի, որ այն նախորդ տունը շատ հեռու էր, ես ամեն անգամ ոտքով պիտի այդքան տեղը գայի։ Սկզբնական շրջանում ամեն շաբաթ կիրակի իմ սովորության համաձայն գնում էի Մարտունի, բայց վերջին շրջանում արդեն վառելիքը բարի բուն իմաստով բացակայում էր լրիվ ու ես վերջին անգամ Մարտունի մեր տանը եղել եմ օգոստոսի 6-ին իմ ծննդյան օրը, իմ ծնունդից մի քանի օր առաջ ես արձակուրդ էի վերցրել, մի կերպ հասել Մարտունի, մի կերպ դա այն ժամանակ վառելիք տրամադրում էին մենակ այդ խանութներին, որոնք որ շրջաններից միրգ բանջարեղեն բերում էին Ստեփանակերտում վաճառելու համար, որովհետև Ստեփանակերտում ընդհանրապես չկա։ Ու ես այդպիսի մի հատ մեքենայով, գազելով
այդ պամիդորների ящիկների վրա նստած գնացել եմ Մարտունի ու նույն ձև այդ պամիդորի ящիկների վրա բան ես ու ամուսինս հետ եկել ենք Ստեփանակերտ օգոստոսի 6-ին ծնունդի, արդեն գիշերը, արդեն ծնունդս արել էինք, ես ամենասիրուն տորթը ունեի ծնունդի, ինքը ձմերուկից էր, հա, շատ սիրուն տորթ էր, ձմերուկից, խաղողից, սենց այդ ամուսնուս քույրը իմ համար մի այլ կարգի սենց սիրուն բլոկադային տորթ էր սարքել։ Ծնունդը արեցինք։ Ինքը ուղղակի մրգեր էր։ Հա, ինքը մրգեր էր։ Կարող եմ ցույց տալ։ Սա է։ Շատ սիրուն է։ Կարամ սա առանձին նկարել, կամ որ... Հա, ես քեզ կուղարկեմ Telegram-ով։ Շպեսիկ։ Հա, ես ունեցա ամենասիրուն տորթը, էլի ծնունդն էլ շատ լավ անցավ ու այդ նույն օրը մենք գիշերը այդ նույն պամիդորների, բադրջանների, ящիկների հետ եկանք Ստեփանակերտ ու դա իմ վերջին անգամ ես այդ օրն եմ եղել մեր տանը։ Նույնիսկ իմ հարսանիքի ժամանակ դե այդպես է չէ, որ հարսին իրենց տնից են հանում, ես հնարավորություն չունեցա, որ ես մեր տնից դուրս գամ, ուղղակի այդպես հյուրանոց էինք վարձել, այդ հյուրանոցից դուրս եկա, ծնողներիս ու մեր ամբողջ բարեկամությանն էլ մի կերպ վառելիք էին գտել ու տենց մի հատ մեծ մեքենա էինք վարձել, որ այդ մեքենան այդ վառելիքով Մարտունուց բերի Ստեփանակերտ ու հետ տանի։ Ու այդպես։ Այդ որ են որ տենց ահա որ ինչ-որ մեծ գներով տենց եկարը։ Ահա որ մեծ գներով ու տենց ինչ-որ ընկերներից շատ քիչ քանակությամբ էլի վառելիք հավաքել ենք զուտ այդ հարսի մեքենայի համար, որը հարսի մեքենա լինի բան, զուտ հարսին ու փեսային տեղաշարժելու համար այդ ժամանակ։ Ու հետո մենք մի հատ սենց քաղաքից դուրս տարածք ենք ընտրել, այդ տարածքը սիրուն զարդարել ենք ու այդտեղ էլ հարսանիքը արել ենք ինքը բաց տեղեր, այդ օրն էլ ենքան հետաքրքիր է եղանակը շատ վատ էր տալիս, անձրև էր տալիս, բայց առավոտից մինչև ընթացքում սենց թեթև գալիս էր, բայց այնքան լավ արև էր ու այնքան պարզ արև էր, որ զարմանում էին բոլորը, ասում էին ոնց որ Աստված ձեզ համար էս արևը սիրուն սենց սարքած լինի, չնայած սենց եղանակի տեսությունը նայում ես, ինքը տալիս է 100%-անոց անձրև, բայց այդ պահին ուղղակի շատ սիրուն արև է ու ամեն ինչ շատ գեղեցիկ անցավ։ Բայց այդ տղնա պետք է գնայք հասնեք, չէ՞ որ Հա, այդ ամբողջը, այդ վառելիքը, որ գտել էինք, այդ ամբողջը նախատեսված էր դրա համար։ Այդ ամբողջ այդ հարսանիքը 50 հոգի, ես եթե մեր երկու կողմերի բարեկամներին բոլորին ասեինք, ինքը մոտ 200 հոգանոց հարսանիք պիտի լիներ, բայց ամենանեղ շրջանակով որ արեցինք, մոտ 50 հոգի էին ու այդ մի հատ մեքենայով այդ 50 հոգուն տանում բերում ենք։ Այդպես։ Լավ, իսկ ինչ եք ուտում։ Հա, սեղանին դրված էր միս, պամիդոր, բադակճան, վարունգ, ինչ-որ կար այդ ժամանակ, մենք ընդհանրապես չենք մտածել, ոյ սեղանին զեյթուն չի լինելու, երշիկ չի լինելու, սենց մի բան, ինչ կար այդ պահին էդ էլ դրեցինք սեղանին, դաժե հաց չկար այդ ժամանակ արդեն, որովհետև դու չէիր էլ կարող նվնվալ ասել, վայ իմ հարսանիքի սեղանին ես ինչ բան է չկար, ես ասում եմ մենք շեշտը դրել էինք այդ ուրախության վրա, այդ մթնոլորտի վրա ու ստացվել է։ Բայց հաց կար։ Հացը հա կար, իմ պապան քանի որ հացի փուռում էր աշխատում, ինքը տենց խնդրել է, ինչ-որ դե հացն էլ դա շատ շքեղ ասված հաց, ինքը եգիպտացորենի ալյուրից, արդեն են սև հացերից էր, բայց փառք Աստծո,
Շատ լավ անցել է։ Ու դա եղավ փաստորեն մեր վերջին ուրախությունը Արցախում, ու ինձ միշտ հիմա ասում են կարևոր է Արցախում ես ամուսնացել, կարևոր է Արցախի եկեղեցում եք դուք պսակադրվել, Ստեփանակերտի Սուրբ Աստվածամոր տաճարում, այդ նույն տաճարում, որ մենք 20 թվականին ապաստանել էինք։ Իսկ ձեր եթե ձեր ուզածով էր լինել, այդ եկեղեցիներն թե ինչ-որ չէ, օրինակ ես մինչև 20 թվականը միշտ երազում էի, որ Շուշիի այն կանաչ ժամ սիրուն եկեղեցում պիտի պսակադրվեմ, բայց հա, եթե էլի այդ եկեղեցին էինք որոշել, որ պիտի լիներ, բայց ուզում էինք, որ այդ մարտունուց սկսվեր, էլի հարսանիքը մեր տնից սկսվեր, այդ ավանդական բոլոր բաները ուզում էինք պահեինք, դե Այդ արդեն այդ վարելիքի բանը։ Ապա վարելիքի պատճառով հա այդ։ Պիտի ոնց որ հաշվարկենք վարելիքին։ Իսկ մինչև բլոկադայի ամբողջ ժամանակ գնում են գալիս Մարտունին։ Չէ, ինչ որ որոշակ վերջին անգամ օգոստոս։ Մինչև էլի շատ այսպես ասած ընտրյալներն էին, որ կարողանում էին գնալ գալ, ամիսը մեկ գնում գալիս էի։ Մինչև այդ, բայց ասենք Մինչև այդ ամեն շաբաթ կիրակի ես 2017 թվականից մինչև 2023 թվականը ամեն շաբաթ կիրակի ես գնում էի տուն, որովհետև շատ էի կարոտում, իրանք էլ ինձ էին շատ կարոտում, միշտ պապաս ասում էր շաբաթ կիրակին մեր տանը տոնորեր է, երբ Վիկան գալիս է, ամբողջ ընտանիքը միասին է, ամենալավ օրերն էին, շատ հազվադեպ էր լինում, որ ինչ-որ շտապ գործ լինի, չգնամ բան, բայց մինչև այդ ամեն շաբաթ կիրակի ես գնում էի Մարտունին։ Հետո արդեն ամիսը։ Հետո արդեն ամիսը մեկ, հետո արդեն վերջին անգամ հետո ծնունդիս օրն եմ գնացել։ Բայց այն ժամանակ չգիտեք, չէ՞ որ։ Չէ, իհարկե չգիտեինք։ Եվ հետո ամուսնացել եք ու տենց այդ մի շաբաթը ձեր նոր սիրուն տանը։ Այդ մի շաբաթը մեր տանը անընդհատելի ամեն օր ընկերներ էին գալիս, մեր շնորհավորում էին, ուրախ օրեր էինք անցկացնում։ Էլի ինչ-որ ոչ մի բան չունեք, չէ՞, ինչ որ կար այդ պահին։ Խոսքի այդ ժամանակ կարտոֆիլ կար, կարծեմ կար։ Կարտոֆիլ էինք ուտում, բանջարեղեն էինք, իրականում շատ օգտակար ու շատ առողջ սնունդ էինք, առողջ բան էինք վարում, ապրելակերպ էինք վարում, որովհետև ամեն ինչը մեր այգիներից էր։ Բայց բանջարեղեն կար։ Հա, Մարտունուց ուղարկում էին, եթե մեքենա էր հանդիպում, մերոնք ուղարկում էին, միանգամից մի 3 մեշոկ վեշ էին ուղարկում, շրջաններում մի քիչ ավելի իրավիճակը լավ էր, որովհետև մարդիկ այգի էին մշակել, մարդիկ իրենց գլխի ջարը տեսել էին։ Հետո ձեզ բանիկ հավ ինչ-որ կենթանի։ Հա, միշտ մայրիկս այդ ամեն ինչը ուղարկում էր ու հնարավորության դեպքում։ Վերջին բանը, որ մենք ստացանք, այդ պասիլկան արդեն ամուսնացած էինք, հա, մեր քաղաքից բաներ գալիս, շտապ օգնության մեքենա էր գալիս, մենակ հիվանդներին տեղափոխում էր Ստեփանակերտ։ Մենակ իրանց էին վարելիք տալիս։ Ու այդ շտապ օգնության մեքենայով մերոնք ուղարկեցին մեզ համար ուտելիք։ Ու այդ ժամանակ բավականին հարուստ էինք, դաժե այդ սիսերով կոֆե էինք արդեն այն ժամանակ պատրաստում, կիսուրս մեզ համար այդ սիսերով կոֆեն ուղարկեց, բաժանում էինք սենց, ով որ կոֆե էր սիրում, բաժանում էինք, սիսերը բան են անում, մի քիչ թավայում բան են անում, ինքը երբ արդեն բովում են, ինքը երբ արդեն այդ մքանում է, իրան աղում են սովորական կոֆեի ապարատով։ Ու ինքը համարյա կոֆեի համի մի բան է ստացվում։ Համը լրիվ նույնն է, ուղղակի մեջը կոֆեին չկա, խմում ես ու քեզ համոզում ես, որ սովորական կոֆե ես խմում։ Այդպես։ Այդ արդեն բանը կար, ոնց որ դες կիսուրս արքում էր ու արքում։ Հա, ինքը, հա, դաժե վերջին շրջանում այդ սիսերն էր, որ չկար արդեն, որովհետև
արդեն աղ չկար, մարդիկ քարից աղ էին ստանում, սիսեռից սուրճ էին ստանում, օջառից լվացքի հեղուկ էին սարքում, որ լվացք անեն։ Այդպես։ Հա, ինչ-որ բան եք ասում, որ վերջին շտապօգնության։ Հա, այդ բանով ուղարկեցին, այդ օրն էլ սեպտեմբերի 15-ներ կամ 16-ը, չեմ հիշում։ Այդ օրը ես հարցազրույցի էի գնացել մեր առողջապահության նախարարի հետ։ Մի օր առաջ այդ ադրբեջանական Կարմիր մահիկի մեքենաներն էին մտել ու դեղորայք էին բերել բան, ինչ որ այդ թեմայով։ Հա, Ադրբեջանի Կարմիր խաչը իրանցը կոչվում է Կարմիր մահիկ։ Իբր հումանիտար օգնություն ա ուղարկել, դա սեպտեմբերի 18-ն էր։ Մենք գնացինք հարցազրույցի այդ դեղորայքի թեմայով, որ արդյոք ստուգվելու են դրանք, հետո են մարդկանց տալու բան, գնացինք, հարցազրույցը արեցինք ու եկանք հասանք ռադիո, այդ օրը մեր սրբուհին կարտոֆիլ էր բերել տնից, այդ կարտոֆիլը մաքրեցինք, որ եփենք ու ուտենք։ Ռադիոյում։ Հա, հենց ռադիոյում, որովհետև այդ ժամանակ մինչև այդ միշտ պատվիրում էինք, ինչ-որ բաներ էինք պատվիրում, բայց դա արդեն էտել չկար։ Ու մինչև մենք կարտոֆիլը ուզում ենք եփել, արդեն սկսվեց այդ ամեն ինչը։ Առաջին պայթյունը սովորական էր, որովհետև մինչև այդ էլի էինք լսել, այդ Շուշիի հատվածում, որ կրակում էին, մեր մոտից շատ լավ լսվում էր։ Առաջին պայթյունի տենց շատ բան չարեցինք, ասեցինք վայ էլի կրակեցին, երկրորդը, որ արդեն շատ մոտ էր ու պատուհանից սենց որ մենք նայում էինք, մեր երկրորդ դպրոցն էր երևում այդտեղից, այդ երեխաները, որ վազեցին, հետո արդեն հասկացանք ինչքան լուրջ է իրավիճակը։ Այդ ժամանակ մեր ամփոփ թողարկման ժամն էր, ստուդիայում հաղորդավարներ, մենք էլ պատուհանից այս կողմ աշխատում էինք։ Չէ, սրբույն արդեն կարտոֆիլը դրել էր, մենք արդեն ռեպորտաժի, ես հիշում եմ, որ բացումս հասցրեցի գրեմ, ռեպորտաժի վերնագիրս ու բացումս հասցրեցի գրեմ։ Հետո սենց ձեռքերով ես ցույց տվեցի հաղորդավարին, որ դուրս արի, ուղիղ եթեր էր գնում։ Ինքը մտածեց լույսերի հետ կապված ինչ-որ խնդիր է, ասում եմ եթեր չկա բան, ու արագ սենց լուրերը հանեց ու եղանակի տեսությունը սկսեց կարդալ։ Այդ վիդեոն մեր կայքում կա, ու ինքը եղանակի տեսությունն էլ մինչև վերջ եթերի ինքը հաջողություն է մաղթող ռադիո լսողներին բան չի պատկերացնում, որովհետև ներսը ձայնամեկուսացված է ու ոչ մի բան ինքը չէր լսում։ Հետո մտա ես արդեն ստուդիա ու ասացի, որ դուրս արի, պիտի իջնենք։ Իջանք մեր շենքը։ Դուրս արի, այդ դրա համար էր, որ արդեն իջնեք, որովհետև արդեն երկրորդը չէր, արդեն 10-րդ, 15-րդ կրակոցն էր։ Ինքն էլ չի ասում, երկար չի լսել, հա։ Ու արդեն եթերել չկար, պարզվեց իրանք առաջինը մեր աշտարակն են ավիրել, որ եթեր չլինի։ Բայց դուք չգիտեք, որ արդեն աշխատելու միջոցներ էլ չկային, որովհետև լույս չկար, սկզբում շատ թույլ ինտերնետ կար, մենք հասցրեցինք մենակ մի հատ եթեր մտնել, բայց կադրեր արեցինք բան, բայց դրանք արդեն ոչ միտեղ հրապարակել չկարողացանք, որովհետև լրիվ կապը կտրվել էր։ Այդ որ արդեն արխիվից դուրս եք եկել։ Չէ, մինչև վերջ էլ արխիվում էինք։ Հա, այդ օրը մեր աշխատողներից մեկի երեխաներն էին կորել դպրոցից, ինքը որ գնաց դպրոց երեխաներին վերցնելու, պարզվեց ուսուցչուհին մի կես ժամ առաջ երեխաներին բացաթողել, իրանք ցրվել են, հետո այդ երեխաներին մի կերպ գտանք, ինչ որ պատվալից գտանք, հետո դուրս եկանք ինչ որ կադրեր արեցինք բան, մի կերպ մեր շենքում ինտերնետ կար, ինչ-որ տենց այլընտրանքային մալուխ կար, որը որ օգտագործում էինք այդ պահերին։ Այդ օրը մի քիչ աշխատեցինք, այդ կապը դեռ կար։ Վсё, այդ պահին էր։ Հետո արդեն մի կես ժամ հետո ոչ մի ծևի կապ չկար։ Հետո այդ օրը գիշերը
ես չգիտես ինչի որոշեցի, որ պիտի գնամ մեր տուն, այդ Արցախ թաղամաս ու իմ power bank-ը վերցնեմ, որ գոնե կարողանամ հեռախոսս զարյատկա դնել։ Որ արխիվից դուրս գա։ Հա, արխիվից արդեն պիտի դուրս գայի, ինչ որտեղ գնայի։ Տանը մենակ չէի կարա մնայի, հա, ամուսինս ասել էր, որ գնամ իր մորաքրոջ տուն, մորաքրոջ տունը շատ մոտ էր։ Բայց ասացի, մինչև մորաքրոջ տուն գնալը, գնամ այդ power bank-ս վերցնեմ, հետո արդեն կգնամ։ Մեքենայով գնացինք, ինձ թողեցին ընկերուհիս Արցախ թաղամասում, հետ գալուց նու հարաբերական հանգիստ էր, որոշեցի, որ ոտքով կիջնեմ, ոտքով իջա մի 5 րոպե ու հետևիս մասում ուժեղ պայթյուն զգացի։ Առաջինը շատ ուժեղ էր, երկրորդը հասկացա, որ արդեն շատ մոտ է։ Ու այդ պահին սենց գոռացի, ու այդ պահին սենց մի հատ մեքենա, չգիտեմ ինչ հրաշքեր, այդ մեքենայից մարդիկ դուրս եկան, սենց ինձ բռնեցին ու միանգամից գցեցին ինչ-որ շենքի պատվալ։ Ու պարզվեց, որ ես հետո, ու այդ պահին այդ բեկորները ին վրա էին սաղ ընկել, հետո պարզվեց, որ հենց իմ այդ ճանապարհից մի 30 մետր են կողմ արկա պայթել, ու եթե ես տնից 2-3 րոպե ուշ դուրս գայի, հաստատ ես այդ տեղում էի, կարող էի շատ հեշտ մնալ այդտեղ։ Ոնց որ ձեր ճանապարհից հենց ձեր տնի ավելի մոտ։ Հա, հենց մեր թաղամասի այս գլխավոր ճանապարհի վրա պայթել է 2 հատ, մի հատը մի քիչ ավելի հեռու, այդ մեկը արդեն ինձնից շատ մոտ էր, այնքան մոտ, որ ես դաժե հասցրեցի գետնից սենց մի հատ բեկոր եմ վերցրել։ Հետո այդ մարդիկ ինձ արդեն մեքենայով իջեցրեցին։ Հետ ունեք։ Հա, ունեմ, տաննա, բայց հա, ունեմ, պահում եմ։ Հետո ամուսնուս ցույց եմ տվել, այնքան աչխայնացել ին վրա։ Ու հետո գնացի արդեն ամուսնուս մորքուրի տուն, ու մենք այդ ամբողջ օրը արդեն պատվալում էինք, գիշերը պատվալում էինք, մինչև որ հաջորդ օրը վերջացավ։ Իրանց տունը այդ շենք էր, հա, իրանք 5-րդ հարկում էին ապրում, բայց պատվալում էինք մնում, այդ սաղ գիշեր արդեն նստել էինք, դե քանի որ արդեն շատ մոտ էին իրանք, Շուշիից Ստեփանակերտ 20 րոպեվա ճանապարհ անընդհատ սպասում ենք, որ շատ հնարավոր է, որ իջնեն ու ինչ-որ շատ վատ հետևանքներ լինի։ Ու տենց լուսացրեցինք, ինչեւ որ հաջորդ օրը արդեն էլի այդ նույն իրարամերժ ինֆորմացիաները, որ մարդկանց հանում են, մարդիկ արդեն իրենց ամենավերջին պարզվեց ամեն մեկը իր մեքենայում մի 5 լիտր վառելիք ա թողել, որ չգիտես ինչ կլինի, գոնե կարողանան մարդիկ տեղաշարժվել ու ոնց որ այդ վերջին վառելիքը մարդիկ օգտագործեցին դեպի օդանավակայան էին գնում, որտեղ որ այդ ռուսներն էին տեղակայված, պարզվեց իրանք ոչ մեկին էլ չեն հանում, հետո նորից մարդիկ հետ եկան իրանց նկուղներ, հետո արդեն պարզվեց շատ են քաղաքին մոտենում, շատ մոտ են, նորից մարդիկ այդ պանիկայի բանով էլի գնացին օդանավակայան ու այդ սկսվեց այդ քաոսը, որը ամսի 20 արդեն 20-ը, հա, ամսի 20-ին ժամը 1-ին իբր այդ հրադադարը կնքվեց։ Այդ օրը դուք այդ մորաքրոջ տան։ Հա, բարբերաբար ինքը ռադիոից մոտ էր, գնում էի ռադիո, այնտեղ մեր աշխատողները կային։ Հա, ուղղակի գնում էինք, հավաքվում էինք, զրուցում էինք, այնտեղ ինտերնետ կար շատ թույլ, ինչ-որ ինֆորմացիա էինք կարդում Հայաստանի լրատվամիջոցներից, որովհետև այդ ժամանակ մենակ իրանք էին ինչ-որ ինֆորմացիա տալիս։ Այդպես, մինչև որ արդեն ասեցին բանակը լուծարվում է, իհարկե չհավատացինք, հետո ասեցին դուրս են գալիս, բաց են թողնելու ու այդ քաոսը սկսվեց, որը ավելի քաոս էր, քան այդ շրջափակման 9 ամիսները, այդ պատերազմի օրը ու մի հատ ահավոր քաոս սկսվեց։ Արդեն դու գնացել եք ձեր տուն։ Չէ, ես մորքուրիի տանն էի, որովհետև մենակ չէի կարա տան մնայի։ Հետո արդեն մեր պատուհանից երևում էր այդ շտաբը, տեսանք, որ շտաբում արդեն սկսում են, չէ, այդ մորքուրի տան պատուհանից,
այդ շտաբում արդեն սկսում էին արխիվները վառել, հասկացանք, որ Այդ դուք պատուհանից հա, պատուհանից տեսնում էինք, հետո ես գնացի ռադիո ու տեսա ոնց են մեր արխիվը արդեն հանում, հեռուստատեսության ու մեր արխիվը հանում էին, որ դա էլ վառեն, դա մի այսքան սենյակ էր ու ամբողջ պատերը ինքը կասետաններ էր, հին, պատկերացրեք 90-ականներից, 80-ականներից մինչև մեր օրեր։ Այդ ամբողջը վառեցին, թվայնացված շատ քիչ կա, ստիպված այդ ամեն ինչը վառեցին։ Հետո քաղաքը դարձել էր մի հատ վառարան, որովհետև բոլոր հիմնարկները վառում էին իրենց արխիվները, մարդիկ վառում էին իրենց զինվորական համազգեստները, իրենց շորերը, իրենց նկարները, իրենց մեդալները, իրենց դիպլոմները, ամեն ինչը վառում էին, իրենց հիշողությունները ամբողջովին վառում էին, որովհետև չգիտեին իրենց ինչ է սպասվում։ Խաղալ եմ Բահարանից, ասել եմ թող կան, իմանան ով այս տանը ապրել, ոնց է ապրել ու ինքը ինչերի միջով է անցել։ Դաժե մինչև վերջին օրը ես հույս էի պահում, որ մեկը մեզ չեն թողնելու, մենք դուրս գանք։ Չնայած ասում էին, որ արդեն ինչ-որ խումբ մարդկանց հանել են բան, բայց ես ասում էի, չէ, ռուսները չեն թողնի, թուրքերը չեն թողնի, սենց անդադ իմ համար պատճառներ էի գտնում, որ մենք չպիտի դուրս գանք այնտեղից։ Չնայած որ արդեն պարզ էր, որ այնտեղ մնալը ուղղակի ինքդ քո կյանքի վրա խաչ քաշելու նման մի բան է։ Մինչև վերջին օրը ես դաժե իմ վեշերը հավաքում էի, բայց ասում էի, դե մեկը հեսա հետ դասավորելու են բան, տներս գնացի սիրուն հավաքեցի, այդ ժամանակ խոհանոցս հավաքեցի, այդ սառնարանը մաքրեցի բան, ասեցի, դե մեկը էլի այս պանիկա է զուտ, հա, մի ինչ-որ մի քանակ դուրս կգան, հետո մնացածը արդեն չեն թողնի կամ մնացածը կմնան, ոնց հնարավոր է 120,000-ը վերցնի ու դուրս գա։ Պարզվեց հնարավոր է։ Մենք դուրս եկանք սեպտեմբերի 25-ին, երբ արդեն հասել էինք Շուշիի մոտակայք, բենզինի պայթյունը տեղի ունեցավ, մենք արդեն դուրս էինք եկել։ Ու այդ ժամանակ էլ սկսեց անձրև կար, մենք մտածեցինք այդ ձայնի ինչ-որ ամպրոպի ձայնն է, բան, որտեղ ինքը սենց շատ երկար տևեց մի հատ պայթուն էր, հետո սենց մի հատ երկար ձայն ու նորից մի հատ պայթուն։ Մենք մտածեցինք, թե ամպրոպա ինչ-որ սենց մի բան։ Հետո այդ կալոնայի մեջ արդեն լուրեր կար, որ բենզին է պայթել։ Ամուսինս զանգեց իր ընկերոջը, գիտեր, որ ընկերն էլ է գնում բենզին ստանալու։ Ու չկարողացանք իր հետ ոչ մի ձև կապնվել, մոտ մի ժամ բան։ Մենք այդ ժամանակ արդեն կալոնան կանգնած էր, որովհետև ահավոր ճանապարհներին ահավոր վիճակ էր։ Հետո մոտ մի ժամ հետո մի կերպ կարողացանք կապվել այդ տղու հետ, պարզվեց ինքը արդեն հասել էր հենց այդ տեղը, որտեղ որ բաժանում էին բենզինը։ Ու ինքը հետ է ֆռացել ու տեսել, որ իր տարաները գողացել են։ Ու ինքը հետ գնացել է մեքենան, որ գնա ուրիշ տարաններ գտնի ու ինքը հենց նստել է մեքենան, պայթյունը տեղի է ունեցել ու ինքը այդ հրաշքով ողջ է մնացել։ Ու երբ զանգեցին, ինքը ասաց, որ ոբշեմ եղել է ահավոր վիճակ է, հիմա վիրավորներին ենք հանում, բան, ու մենք չէինք պատկերացնում, դա ինչ մասշտաբի է, ինչ է այնտեղ տեղի ունենում։ Առաջին խումբը ամսի 24-ին է դուրս եկել, մինչև այդ մարդիկ ուղղակի քննարկում էին, ինչ կլինի մեզ հետ, ինչ կարգավիճակ կտան, դաժան խոսում էին, ինչ կարգավիճակ կտան, որ մենք ապրենք այստեղ բան, ու ամենագլխավոր այդ պանիկան առաջացավ հենց ամսի 24-ին, երբ տեղեկատվական շտաբը լուր տարածեց, որ մարդկանց առաջին խումբն են հանել, մեծահասակներին խաղաղապահների միջոցով հանել ու մարդիկ միանգամից լցվեցին այդ ճանապարհը։ Մենք շատ դժվար, բայց տղամարդիկ իհարկե որոշեցին, որ
դե հա դուրս են գալիս, ես մինչև այդ հավաքել էի սենց մի հատ փոքրիկ պայուսակի մեջ մեր անձնագրերը, ինչ-որ գումար, որ մնացել էր իմ մոտ, ու այն նկարներ, բան, այն հիշողությունները, որ ես կուզեի իմ մոտ լիներ, հետո ամուսինս ասեց, չէ, գնում ենք, մի հատ հավաքի քեզ, շորերդ հավաքի, սենց ինչ-որ ինձ սթափեցնում էր, ասում էր մի հատ սթափվի, հասկացի, որ մենք գնում ենք։ Էլի դեռ մեկա, ոչ մեկ էլ մինչև վերջ չսթափվեց ու գնում ես, կանգնում ես տանդ ու չես հասկանում դու ինչ վերցնես, որովհետև անհնար է դու ընտրես, դու քո այս սիրելի գիրքն ես վերցնում, թե դու քո շորն ես վերցնում, որովհետև դու այնտեղ շոր չես ունենա, կամ ինչ-որ մի հատ անհրաժեշտ այլ բան ես վերցնում։ В общем, մի կերպ Այդ ընտրությունը ոնց է, ոնց է։ Այդ ընտրությունը վերջում մեկ անգամ ընտրության, որ ոչ մի բան էլ չենք վերցնում, որ ոչ էլ ընտրելու ինչ-որ բան լինի։ Ես ուղղակի դրանից մի պատերազմից մի օր առաջ գնացել էի, մսաղաց էի վերցրել, սենց ինչ-որ բաներ էի վերցրել ու այդ ամեն ինչը շատ թանկ էի գնել իրականում, որովհետև էժան չկար ու ամուսինս ասեց գոնե դրանք վերցնենք, որովհետև ամեն ինչը նոր ես վերցրել։ Զուտ այդ նոր տեխնիկան վերցրեցինք, ինչ-որ տան համար գնել էինք։ Ու տաք շոր, ինչ-որ, վсё, իրականում ուրիշ վերցնելու բան էլ չկար, որովհետև տունը մերը չէր, վերցրեցինք զուտ այդ բաները։ Մեր բախտը իրականում բերել է, որ ամուսնուս մորաքրոջ ամուսինը ինքը մեծ մեքենա ուներ, իրականում մենք այդ մեքենայով շատ ավելի շատ բան կարող էինք բերել, բայց այդ պահին ամեն ինչ իմաստազրկվել էր, ոչ մի բան էլ իմաստ չուներ, դու ասես ես ես ինչ բանը վերցնում եմ, որ տանեմ այնտեղ օգտագործեմ, ու այդպես լիքը բան մնացել է։ Իսկ կա ինչ-որ բան, որ մնացել է ու դուք ոնց որ սիրում եք, բայց մնացել։ Նո դա ես չեմ թողել, մերոնք ստիպված մեր շանն են թողել, մենք շուն ունեինք, սպիտակ բալոն կա, դենզին, մեր տան անդամներ կարելի է ասել, բայց պարզ էր, որ ինքը այդ երկար ճանապարհը ուղղակի չէր կարող գալ, մեր շանը թողեցինք, ուրիշ տենց նյութական ոչ մի բան չկա, որ ես ասեմ, վայ ես ինչ ես, հեռուստացույց չեք վերցրել կամ ես ինչ չեք վերցրել։ Չգիտեմ, կարող մոռացել եք կամ չէ, չգիտեմ, կամ ինչ-որ տենց փոքր։ Չէ, մամաս միշտ ասում է, ինչ-որ գործ անելուց առաջ գնում եմ, որ ես ինչ թավան վերցնեմ, մեկ էլ հիշում եմ, որ այդ թավան Արցախում ունեի, հիմա չունեմ, բայց տեղ կաներ է, կարայի բերեի, ասում եմ դեռ մամ, բայց չէ, ես տենց բան, որ ասեմ, հա, ընկերուհիներիս նվիրած բաժակները, օրինակ, շատ էի սիրում այդ բաժակները, կուզեի, ես այնտեղ բաժակների տենց կոլեկցիա էլ ունեի, որ կուզեի բերեի, բայց չբերեցի։ Այդ Մարտունի մնաց։ Չէ, Ստեփանակերտում մնաց։ Բայց չէ, մնացածը տենց առաջին անհրաժեշտության բաները բերել էինք։ Այդ ժամանակ դե բոլորն էլ որոշել էին, որ հավաքվեն բարեկամներով բանով ու միանգամից տենց իրար հետևից գնան ու մենք էլ նույն ձև Ստեփանակերտի հիմնականում ամուսնուս բարեկամները հավաքվեցին, միասին գնացին, իսկ մերոնք մի քիչ ավելի ուշ դուրս եկան Մարտունից, որովհետև Մարտունի շրջափակման մեջ էր, իրանք այդ ճանապարհ էին վերցրել Ստեփանակերտ Մարտունի ճանապարհի կեսին էին ու իրանք պիտի բացեին այդ ճանապարհը, որ մարդիկ կարողանային դուրս գալ, մենք 25-ին դուրս եկանք, մերոնք 26-ին են դուրս եկել։ Իսկ այդ ժամանակ կապ արդեն զանգակները։ Հա, որը շատ վատ կապ կար, հա, շատ վատ կար։ Մենք մերոնց համար վառելիք էինք թողել, որ պապաս գա, մեքենան լցնի, շարժվեն։ Հա, պապաս մեքենա ուներ։ Եթե մենք այդ վառելիքը չգտներ ամուսինս, իրանք էլ ստիպված պիտի գնային այդ պահեստ ու Աստված գիտի իրանց հետ ինչ կարար լիներ։ Ու այդպես ճանապարհվեցինք։
Այդ մեծ մեքենայով։ Այդ մեծ մեքենան էր ու մի 4-5 փոքր մեքենա, դե բայց ընթացքում շատ ենք փոխել մեքենաները։ Այդ 4-5 սաղ ամուսնու բարեկամներ էինք, հա, ինչ-որ սենց բարեկամներ, ծանոթներ, բոլորը հավաքվել էին, իրար հետևից գնում էինք։ Մի քանի հաց ենք վերցրել մեզ հետ, մի քիչ ջուր ու տավարի միս ենք վերցրել եփած, որ ճանապարհին ուտենք, բայց չէինք պատկերացնում ենք, որ երկար ճանապարհ պիտի գնանք, բայց որ այդքան երկար չէինք պատկերացնում։ Մենակ 3 օր մենք մինչև Գորիս ենք եկել, Գորիսում մի օր մնացել ենք, հետո եկել ենք արդեն այստեղ։ Մի 2 օր հետո արդեն պարզա ուտելիքը վերջացել էր։ Որ պահին է վերջացել, որ դուք որտեղ։ Մենք դեռ այդ Շուշիից մի քիչ այն կողմ այնտեղ վերջացել է լրիվ ուտելիքը։ Այդ սաղ մեքենաների։ Հա, բոլորինը վերջացել է, ես հիշում եմ, որ մնացել էր արդեն սենց մի կտոր հաց ու ամուսնուս մորաքույրը բանա գտել, ծիրանի ջեմ է գտել, որ ինքը այդ ջեմը վերցրել էր, որ ճանապարհին ուտենք։ Հիմա բերել ենք այդ ջեմը, բացում ենք, իր ամուսինը մսակեր չի, միս չի ուտում, ասեցինք դե սկզբից Սասունը ուտի, հետո ինքը որ արդեն կկշտանա, մնացածներս կուտենք ու սենց նստած Սասունի շուրջը այդ մեծ մեքենայում սպասում ենք, որ Սասունը ուտի վերջացնի, հետո մենք ուտենք ու Սասունը ընթացքում, որ սենց ձեռը չի կպնում ու այդ ծիրանի ջեմը թափվում է ամբողջ մեքենայում։ Ես մինչև հիմա հիշում եմ, մի քիչ հասցրեցի փորձել այդ մինչև հիմա այդ ծիրանի ջեմի համը իմ վերանում է, այնքան համով էր այդ ջեմը, ու այդ պահին, որ ինքը թափվում է, սենց բոլորս նայում ենք Սասունին, նայում ենք ջեմին, հասկանում ենք, որ իրան փրկել արդեն չի հաջողվի, որովհետև սենց ամբողջ մեքենայով թափվել էր, դաժե սենց մի փոքր անգամ չի մնացել տակը, որ ասեմ զուտ այդ բանը, որ քաղցը որ բան անես։ Հետո մորքուրին, որ պատմեցի, մորքուրը այնքան լացեց, ասում եմ, ես այս տարի քեզ համար հատուկ ծիրանի ջեմ կսարքեմ, բան, ասում եմ, չէ, ես այն ծիրանի ջեմը մեկը համա ոչ մեկում չի լինելու։ Ու դա մեր արդեն վերջին ուտելիքն էր, ստիպված այդ հացը զուտ վերցրեցինք, կերանք ու կարելի ասել մի օր արդեն սոված ճանապարհ ենք գնացել։ Դեռիվ սոված էինք ու մեզ հետ լիքը երեխաներ։ Փուջուր։ Հա, փուջուր երեխաներ էլ կային։ Մինչև որ հասանք Գորիս, որ ամբողջ բլոկադայի ընթացքում ասում էինք, հենց բլոկադան վերջանա, սա ենք գնելու, նա ենք գնելու, էս ենք անելու, այն ենք անելու ու մտնում ենք Գորիս խանութ ու հասկանում ենք, որ ոչ մի բան ուղղակի չենք ուզում։ Մթերքից նկատի։ Չէ, ոչ մի, ես օրինակ միշտ ասում էի, որ բլոկադան վերջանա, շատ շոկոլադով տորթ եմ ուզում, որ մեջը շատ շոկոլադ լինի։ Այդ որ ամսին եք երազում։ Արդեն վերջին մի 3 ամիս է, որովհետև չկար ուղղակի։ Բայց հիշում եմ, որ մտա, սենց նայեցի, շատ սենց մի քանի տեսակ սիրուն տորթեր էր դրած, բայց հա, տորթը էլի, ոչ մեկ չուզեցի։ Օրինակ մարդիկ շատերը ասում են մտա ու սենց ուշքս գնաց չգիտեի ինչ վերցնեի բան, բայց չէ, սենց մտա այնքան որ երշիկ բան վերցրեցինք, այնքան որ սոված էինք, մի բան ուտենք, մի քիչ հետ կանք։ Այդպես։ Իսկ բանը ոնց է այդ կամուրջի այդ անցնելու։ Հա, գիշերն ենք մենք անցել կամուրջը, շատ մութ էր, սենց իրանք ուղղակի արագ բացեցին այդ դուռը, դռները բացեցին, սենց նայեցին, հաշվեցին մարդկանց, փակեցին ու շատ արագ ենք անցել մենք իրականում այդ պահը, մեզ ոչ ստուգել են, բայց այդ մեծ մեքենան պահել են։ Դուք մեծ մեքենայում։ Չէ, մենք փոքր մեքենայում ենք այդ ժամանակ։ Որտեղ փոխվում։ Հա, փոխվում ենք անընդհատ։ Մեծ մեքենան պահել են, քանի որ այդ պահին այդ սկաները չէր աշխատում ու մոտ 8 ժամ կանգնացրած պահել են այդ մեքենան, որ այդ սկաները սարքեն ու մեքենան սկաները միջով անցնի։ Բայց այդպես էլ սկաները չեն կարողացել սարքել ու մոտ 8 ժամ հետո արդեն իրանց բաց են թողել
այդ ընթացքում դե Սասունը էլի ինքն էր այդ մեքենան վարում, ինքը բլոկադայի ընթացքում Կարմիր խաչի միջոցով մի քանի անգամ անցել էր այդ անցակետով ու արդեն այնտեղ մարդիկ ճանաչում էին իրան, որ իջավ, այդ թուրքերից մոտեցան իրանց հետ զրուցեցին, բան արեցին, ջուր տվեցին, շոկոլադ տվեցին երեխեքին, որը ուտեն բան, ու բավականին նորմալ վերաբերվեցին բան, Սասունը իրանց հետ լիքը խոսացել է բան, ինչ-որ բաներ են ասել իրար հետ։ Ինքը Կարմիր խաչի հետ որդի։ Ինքը բեռնատարներ էր այդպես քշում ու Կարմիր խաչը այդ բեռնատարները վրցում էր իր բեռները տեղափոխելու համար, հետո դե Կարմիր խաչի բեռներն էլ լրիվ արգելեցին մտնել։ Նո բայց այդ անցակետում արդեն իրան ճանաչում էին։ Ու տենց մոտ 8 ժամ հետո իրանց էլ բաց թողեցին, իրանք էլ եկան, մի օր մնացին Գորիսում։ Դուք իրարից առանձնացել եք Հա, այդ պահին առանձնացել ենք, հա։ Մի քանի ժամ, մի 2 ժամ սպասել ենք, հետո ինքը ասեց իմաստ չկա սպասել, դուք գնացեք, մենք էլ հետո կգանք։ Իսկ այդ պահին, այդ որ ինչ-որ անհանգստանում եք, որ պիտի անցնեք կամուրջը, կամ որ չգիտեմ, այդ սկաները փչացել է։ Հա, ես օրինակ ասացի Երանի, ես այդ պահին քնած լինեմ կամուրջը անցնելու պահին, բայց իրանք բարձր գոռում բան էին անում, որ ինձնից անկախ արթնացա, հետո կամուրջը անցանք, մի հատ հետ նայեցի, այդ պահին հասկացա, որ վсё, արդեն դուրս ենք եկել ու հետ գնալ չենք կարող։ Մի քիչ դուրս եկանք, մաքուր օդ շնչեցինք։ Գորիս, այդ պահին որ։ Հա, այդ անցել էինք արդեն անցակետը։ Կորնիձորի անցակետը իրանց անցել էինք։ Դուրս եկանք, մի քիչ նայեցինք, մտածեցինք, հասկացանք, որ վсё, ու նորից արդեն առաջ շարժվեցինք։ Իսկ այդ ժամանակ ձեր ոնց հետ խոսում եք։ Չէ, ճանապարհին ընդհանրապես կապ չկար։ Մեր մեքենաներից մեկն էլ էր ջարդվել, ու երբ հասանք Գորիսի հիվանդանոց, ուզում էինք այդ մեր երեխաներին հիվանդանոց տանել, պարզվեց ճանապարհին երեխա է ծնվել, ու այդ Գորիսի հիվանդանոցի բակում այդ երեխայի հայրը ու բարեկամները նշում էին երեխայի ծնունդը, մենք էլ միացանք իրանց, հենց նշեցինք բան, այդ հիվանդանոցի բակում հենց, այդտեղ առաջին անգամ բան կերանք, կարծեմ կրուասան ենք կերել, այդ ժամանակ որ հասել ենք, ինչ-որ խանութ փակ էր, տորի ինչ չկարողացանք բան կամավորներ բան Չէ, մենք միանգամից կամավորների մոտ չենք գնացել, որովհետև ամուսինս ընկերներ ուներ շատ այնտեղ, ընկերներից մեկը ասեց կգնաք իմ տանը կապրեք բան, մինչև որ մենք վայքում ենք մտել այդ տարածք, որտեղ որ հաշվառվել ենք, Գորիսում չենք մտել։ Այդպես հետո գնացինք, այդ տանը մի օր մնացինք, ցերեկը այնքան որ հացմած կերանք, հետո արդեն ճանապարհվեցինք Երևան։ Այդ ճանապարհը ոնց էր։ Նույն դժոխային ճանապարհներ, անընդհատ վթարներ էր, անընդհատ դաժե մենք գարուց այդ ծորում մի հատ մեքենա տեսանք, որը շատ նման էր մեր էլի այդ շարքի մեքենաներից մեկին, մտածեցինք այդ մեր բարեկամներից մեկն է, ասենց արդեն էլի այդ նույն պանիկայի մեջ դուրս եկանք, հետո պարզվեց ուրիշ մեքենա էր, բայց անընդհատ այդ վախը, որ հեսա ինչ-որ մի բադ բան նորից կլինի, ինչ-որ մի բադ բան նորից կլինի, մինչև հասնելը մեզ անընդհատ այդ վախը մեզ հետ էր, բայց հետո փառք Աստծո նորմալ տեղ հասանք։ Բայց այն մի մեքենան Այդ մեքենան, չէ, արդեն ուրիշ բան կար մեզ հետ, էվակուատոր կար, դրեցինք այդ էվակուատորի վրա, ինքը լրիվ ջարդվել էր, մարդիկ ու շատ սենց փոքր վնասվածքներ էին ստացել, բայց մեքենան ինքը լրիվ արդեն
Բա այդ մարդիկ ինչ-որ Այդ մարդիկ զուտ տեղավորվեցին էլի, այդ շարքի մյուս մեքենաներում տեղավորվեցին։ Հետո եկաք Երևան։ Հետո եկանք Երևան, ծնողներս գնացին պապայիս մորաքույրը այստեղ ապրում իրանց տուն, այնտեղ ապրեցին մի ամիս բան, մենք էլ ամուսնուս բարեկամների տանը որոշ ժամանակ ապրեցինք, այդ առաջին օրերը դաժե հիմա չեմ հիշում, որովհետև սենց ինչ-որ թմրած բթացած վիճակ էր, որ զուտ քնում ու արթնանում էինք, ոչ մի բան չէինք անում։ Ես հիշում եմ, որ անընդհատ հեռախոսից նկարներն էի թերթում, անընդհատ հիշում, լացում, մենակ էդ եմ հիշում, որ անընդհատ թերթում էի, անընդհատ այդ վիդեոներն էի նայում, անընդհատ մեր տունն էի նայում, բան։ Հետո մինչև որ տուն գտանք, տեղափոխվեցինք ու չնայած հիմա էլ այդ նույն բթացած վիճակն է իրականում։ Ես օրինակ մինչև հիմա լրիվությամբ չեմ ընդունել այս ամեն ինչ որ եղել է։ Ենթագիտակցորեն ես դա դեռ չեմ ընդունել, ես չեմ հասկանում, որ մեկ-մեկ ես սենց պատողնից որ նայում եմ, հասկանում եմ, որ ես տանը չեմ, ես Երևանում եմ, ես այստեղ եմ ապրում ու հնարավոր է, որ մոտակա ժամանակներս այստեղ էլ ապրեմ, չգիտեմ հետ կգնանք թե չէ։ Բայց ինչ-որ զգացողություն կա, որ… Հա, ես միշտ զգում եմ, որ ես գնալու եմ, ես հաստատ գնալու եմ, այդ զգացողությունը իմ մոտ կա, ես չգիտեմ դա ինչից է, ես ամեն օր երազումս տեսնում եմ մեր տունը, ամեն օր։ Ձեր տուն Մարտունի տունը, հա, ամեն աստծո օր ես տեսնում եմ, շատ ժամանակ պատերազմական իրավիճակում եմ տեսնում, որ ինչ-որ պատերազմա, ինչ-որ բան է, լինում է, որ նաև խաղաղ օրեր եմ տեսնում բան, բայց ես ամեն օր տեսնում եմ մեր տունը իմ երազում։ Ու դա էլ է ինձ մարդկա օրինակ ասում է, ես ոչ մի բան երազ չեմ տեսնում բան, բայց դա էլ է ինձ մի թեթև հանգստացնում է, որ ես գոնե երազում այնտեղ եմ լինում։ Մաման այդ նկարները, բաները հավաքեց։ Բերել է, մի օր նստել ենք, նայել ենք, քննարկել ենք ամբողջը։ Հա, իրականում դա այն ամենամեծ թանկ բանն է, որ մենք կարողացանք մեզ հետ բերել, թե չէ մյուս նյութական բաները կարող էինք գնել, կարող էինք ինչ-որ բան անել, բայց դա գնել հնարավոր չէր։ Ամուսնուս պապիկը միշտ ասում է նկարներս ամբողջը վառեցին, ամբողջը թողեցին, հիմա ինքը անընդհատ իր գյուղի նկարներն է ուզում, ինչ-որ բաներ է ուզում, մենք իր հեռավոր բարեկամներից մեկից գտանք ինչ-որ հին նկարներ։ Իրանց գյուղում այդ ձեր գյուղն է։ Հա, այդ նույն գյուղն է, հա։ Այդ գյուղում իմ տատիկն էլ մեր նկարները, իր նկարները վերցրել է, իր տան նկարները, էլի մեր հին նկարները։ Դրել է պայուսակի մեջ, հետո հանել դրել է սեղանին, ասել է դե լավ է մի քանի օրից կգանք, ինքը մտածել է, թե էլի 44 օրյայի նման մի քանի օրով գնում ենք հետ ենք գալու։ Այդ որ 25-26-ին Այդ իրանք հա 25-ին այնտեղից են դուրս եկել։ Այդ կարգի ինֆորմացիան խառն էր, որ դաժե գյուղում մտածել եմ, որ մի քանի օրով են իրանք դուրս գալիս, հետո նորից հետ գալու են։ Բան չեմ վերցրել։ Վերցրել է զուտ մի ձեռք շոր, դաժե պապիկիս նկարը, մահացած պապիկիս նկարը չի վերցրել, որովհետև մտածել է, որ հետ է գնալու։ Հիմա դուք վարձով, ձեր ծնողները այդ բարեկամների մոտ։ Չէ, իրանք էլ են վարձով։ Ես չգիտեմ ոնց է ստացվել, ես այստեղ հայտնվել եմ մի միջավայրում,
որը ուղղակի կարելի է ասել համարյա չի տարբերվում իմ արցախյան միջավայրից։ Ես աշխատանքի եմ անցել Հայաստանի հանրային ռադիոյում ու այնտեղ ուղղակի հրաշալի մարդիկ են ինձ շրջապատում։ Մենք սկզբից վարձով ապրում էինք Կոմիտասում, 300,000 վարձ էինք վճարում 3 սենյականոց տան համար։ Մի ամիս ապրեցինք այդ տանը, բայց բացի դրանից մենք այդ տանտիրուհուն տվեցինք ևս 300,000 դեպոզիտ ու 100,000 այդ գործակալությանը բան։ Այդ տանտիրուհին այդ մեր 400,000 այդպես էլ ետ չտվեց։ Մենք մի ամիս ենք ապրել այդ տանը, բայց պայմանագրով պիտի 6 ամիս ապրեինք։ Այդ մեր աշխատողներից մեկը, ռադիոյի աշխատողներից մեկը Հասմիկը ասաց, որ իրենք տուն ունեն, որը որ հիպոթեկով են գնել ու ասաց, որ կարող եք զուտ այդ հիպոթեկի սիմվոլիկ գումարը տալ ու մնալ ու դաժե ինքը առաջարկեց, որ այդ գումարն էլ չվերցնի մեզնից, բայց 300-ի կողքին 180,000-ը բավականին մեզ ձեռք էր տալիս, որովհետև 300,000 տան վարձ տալը այդքան էլ հեշտ չի։ Հիմա մենք ապրում ենք այդ տանը, իմ գործընկերուհու տանը, աշխատում եմ ես, ամուսինս դեռ աշխատանք չի գտել, տաքսի է քշում, որովհետև դեռ ուրիշ տարբերակ չկա։ Այդպես պապիկը մեր թոշակ է ստանում, կիսուրս թոշակ է ստանում ու այդ աջակցություններով բանով ապրում ենք մի կերպ։ Մերոնք էլի վարձով են ապրում, $500 վարձել իրենք են տալիս։ Մամաս աշխատում է այստեղ, պապաս աշխատանք է գտել, տատիկս տանն է ու երեխաները։ Էլի փառք Աստծո, շատ շատերին համեմատ բավականին լավ պայմաններում ապրում ենք։ Իսկ որ ասում եք միջավայրը, այդ որ այն որ սկզբից հիշում եք, ասում եք բան Ստեփանակերտը սկզբից։ Ոնց որ հիմա Ստեփանակերտը բան դարձավ, այդ որ այդքան տարիներ ապրել եք ու այդքանով անցել, ինչ որ ձեր զգացողությունները ոնց էր։ Այնտեղ փոխվել է իհարկե, այստեղ չեմ պատկերացնում կփոխվի թե չէ, որովհետև դեռ ամեն ինչ խորհուրդ է իմ համար, շատ սիրուն քաղաք է, շատ հետաքրքիր է, շատ ակտիվ կյանք է այստեղ, բայց այս ամեն ինչը ինձ խորհուրդ է։ Ես իմ հանգստությունն եմ սիրում, ես իմ հանգիստ միջավայրն եմ սիրում, չգիտեմ, կարող է տարիներ հետո այստեղ հարմարվեմ ու այդ ամեն ինչը իմ աշխատանքային միջավայրն է ինձ համար շատ հաճելի, որովհետև գործընկերներս բոլորը շատ լավն են, բոլորը շատ հոգեբանորեն ինձ շատ են աջակցել։ Ես 2-3 ամիս է որ այնտեղ եմ աշխատում, բայց կարծես մի ամբողջ կյանք այնտեղ եմ աշխատել, բան այդ կարգի հարազատ են ինձ դարձել։ Չգիտեմ քաղաքին կհարմարվեմ թե չէ, ես նույնիսկ ամեն օր սենց աշխատանքի գնալուց գալուց ասում եմ քանի տարի ինձ պետք կգա, որ ես այստեղի կյանքին հարմարվեմ, այստեղի ռիթմին, այստեղի ապրելակերպին, այստեղ շատ տարբեր է իրականում։ Այստեղ մի քիչ սառն է ամեն ինչ, մի քիչ մարդիկ իրար հետ խոսել չեն սիրում, չեմ հասկանում, չգիտեմ, ուրիշ էր, իսկապես ուրիշ էր մեզ մոտ, ես չգիտեմ դա ինչի հետ է կապված, բայց այստեղ էլ են ասում, որ օրինակ ես գործընկերներ ունեմ, որոնք Արցախում եղել են ու ասում են, որ մեկա ձեզ մոտ ուրիշ էր, ձեզ մոտ ամեն ինչ ավելի ջերմ էր, ամեն ինչ, ես չգիտեմ ինչի հետ է դա կապված, որ ես հիմա օրինակ տուն ու աշխատանքի, ես ընթացքում ոչ մի հատուկ ուրիշ տեղ չեմ գնում, մենակ ընկերուհիներիս տեսնեմ բան, ինչ որ տենց մի բան ու միշտ
Ես դաժե դա եմ նկատել, որ մենք ընկերուհիներով հավաքվում ենք, ես անդադ ուզում եմ ինչ-որ մեկի տանը հավաքվենք, չեմ կարողանում դրսում հավաքվել, որովհետև ինձ չի ձգում այդ դուրսը, այդ կյանքը, այդ ակտիվությունը բանը ինձ չի ձգում, ես ուզում եմ անդադ մենք մեր միջավայրով հավաքվենք բան։ Կարող է մի օր հարմարվեմ, հույս ունեմ, որ կհարմարվեմ, որովհետև առանց հարմարվել շատ դժվար կլինի, բայց չգիտեմ։ Այդ ընկերուհիներս Արցախի ընկերուհիները, հա, մենք հիմա այնպես է ստացվել, որ էլի ցրվել ենք, երկու ընկերուհիներս Աբովյանում են լինում, ես ու մյուս ընկերուհիս այստեղ ենք լինում, բայց ինքը Ավանում է լինում, ես Աչափնյակում եմ լինում, էլի հեռավորությունը շատ մեծ է, բայց անդադ փորձում ենք սենց ինչ-որ առիթներ փնտրենք, որ գոնե ժամանակ առ ժամանակ հանդիպենք, բայց դե անդադ կապի մեջ ենք դա պարզ է, բայց այդ ֆիզիկական կապը այնտեղ մենք ամեն օր իրար տեսնում էինք, ամեն օր հավաքվում էինք, ամեն օր ինչ-որ բաներ էինք մտածում, բայց միշտ մեր ընկերները այդպես կատակում էին, ասում էին մարտունեցիները մի շատ ուրիշ ձևի են սիրում իրենց քաղաքը, իրենց շրջանը ու միշտ այդ սերով վարակու ես օրինակ իմ ընկերուհի շողերը ինքը Ստեփանակերտից է ու հիմնականում որ շրջաններից երեխաները գնում էին Ստեփանակերտ սովորելու մեզ մոտ շրջանների բարբառներն էլ է տարբերվում, ինչ-որ տարբերություններ կան, միշտ կարծես շրջանների երեխեքն էին այդ Ստեփանակերտի խոսվածքը վերցնում, Ստեփանակերտցիների նման էին խոսում բան, բայց իմ ընկերուհի շողերը ինքն է սկսել մարտունու խոսվածքով խոսել, միշտ ասում էր, ես ինչ եք անում դուք ինձ հետ, որ ես եմ ձեզ նման դառնում եւ ոչ թե դուք ինձ նման։ Ոտենց միշտ մենք այդ սերը բոլորին փոխանցում էինք ու մարտունին իսկապես ուրիշ էր, ինքը, չգիտեմ, կարող է ես ընտեղ եմ ծնվել մեծացել, ինձ համար է ուրիշ, բայց ախր ասում էլ էին, բոլորը ասում էին, որ մարտունին շատ էր տարբերվում ինքը, մյուս քաղաքներից, մյուս շրջաններից տարբերվում էր։ Ուրիշ շրջաներ գնացել եք շատ։ Հա, հատկապես 20 թվականի պատերազմից հետո ես անընդհատ ինձ խնդրում էի գործի տեղը, որ ինձ ուղարկեք, գյուղեր ուղարկեք, շրջաներ ուղարկեք ու հա շատ տեղեր եղել եմ։ 3 տարում բավականին շատ գյուղեր եմ գնացել։ Բավականին շատ։ Ու էլի տեղեր կան, որ այդպես էլ չեմ գնացել, բայց եղել եմ։ Մարտունու բարբառը ոնց է, ինչով է տարբերվում։ Մարտունունը մենք ասում ենք մյով խոսվածք, հադրութինը սյով է օրինակ, կյասս, քիսս, մարտունի ասում են կյամս, քինյամս, այդ մարտակերտում օրինակ ոչ թե այդ խոսելու ձևն էր տարբերվում, այլ հատուկ ինչ-որ բառեր էին տարբերվում, օրինակ մենք ասում ենք վերքինամ ստեղ, որ գնամ ես ինչ տեղի, իրանք ասում են վարքինամ ստեղ, իրանցը մի քիչ ավելի կոպիտ էր, Մարտունուն ու Ստեփանակերտինը մի քիչ նման էին իրար, ուղղակի Ստեփանակերտցիները ասում էին քինելիս, կելիս, իրանցը գրականի մի քիչ ավելի մոտ էր, մենք ասում ենք քինեիս, կեիս, առանց լ։ Այդպես տարբերություններ կար։ Տենց ինքը շատ ամենաակնհայտ տարբերվողը հադրութինն էր, իրանք տենց ամեն բայի հետ այդ ս-ն օգտագործում էին, միշտ այդ ս-ն կապում ենք մենք հադրութեցիների հետ։ Վերջից։ Կյասս, քիսս, ասոր քիսնք դիսկոտեք, սենց իրանք սենց մի քիչ բան են խոսում, այդ ս-ն հա իրանց է հատուկ, մարտունուն ասում են մայի խոսվածք։ Իսկ Ստեփանակերտում մարտունու բարբառով խոսում եք։ Հա ինքը տենց շատ սուր չի տարբերվում, այդ շատ քիչ բառերի դեպքում է տարբերությունը զգացվում։ Բայց այդ որ ասում եմ հիմնականում մեր ընկերուհիներ ասում են քինամում, կյամում, ոչ թե քինելիս, կելիս, ինքն էր մեզ նման սկսում խոսել, քան մենք իրա նման։ Դա հետաքրքիր էր։
Մերսի։ Ինչ-որ բան կուզենաք ավելացնեք, չգիտեմ, ինչ-որ բան, որ ես չեմ հարցրել կարող։ Այն օրը մենք ռադիոյի ամանորյա թողարկումը պատրաստելիս մեր ամանորյա թողարկումը հիմնականում 3 բլոկից էր կախված ու 3 հարց էինք դրել, ինչ եղավ, ինչու եղավ եւ ինչ ենք ուզում որ լինի։ Ես համ շատ կարճ, համ շատ մի քիչ ավելի երկար մտածեցի ու հարցազրույց են արել մեզ արցախցի այդ լրագրողների հետ, այդ 3 հարցերն էլ վերջում տվել են։ Ինչ եղավ, ասեցի, որ եղավ այն, ինչը ես ամենաքիչն էի պատկերացնում, իմ ամենադաժան պատկերացումների մեջ այսպիսի ելք չկար։ Ինչու եղավը, ասեցի, որ ցավոք մենք մենակ էինք մնացել, մենք գիտեմ, որ հոգեպես մենք մենակ չէինք, շատ շատերն էին մեզ հետ, շատ շատերը, բայց ֆիզիկապես մենք իսկապես մենակ էինք մնացել, մենք շատ քիչ էինք ու մնացել էինք շատ մեծ ուժի դեմ ընդամենը սենց մի հատ փոքր բռունցք։ Ու ինչ եմ ուզում որ լինի, ես որ ասում եմ միշտ երազումս տեսնում եմ, ուզում եմ մի օր էլ այդ տեսնեմ, ես Մարտունիում միշտ որ արթնանում էի, միշտ ես, մամաս ու պապաս իջնում էինք մեր բակում սուրճ էինք խմում ու հիմա ես որ հիշում եմ իմ օրերը այնտեղի, ամենաջերմ հիշողությունները կապված է այդ մեր ամենօրյա սուրճի այդ խմելու շուրջ մենք զրուցում էինք ստեղից, ընդեղից, հիմա ինձ համար դա երազանք է մնացել, որ ես մի օր իմ տանը արթնանամ, մայրիկս ինձ կանչի սուրճ խմելու ու ես ինքը ու պապան իջնենք սուրճ խմելու, երեխեքն էլ սենց բակում խաղան, ես չգիտեմ դա նորից կկրկնվի թե չէ, իրականում հավատում եմ, որ կկրկնվի, բայց չեմ էլ խաբում ինձ, որ դա շատ շուտ կլինի, թող մի օր լինի, ես դաժե չեմ համոզում ինձ, որ դա շուտ կլինի, ես ուղղակի հույս եմ պահում, որ դա մի օր կլինի։ Դեղ ծառեր կային բակում։ Հա, շատ։ Ինչի ծառեր կային։ Մեր բակը շատ սիրուն էր, շատ։ Իմ պապան շատ էր սիրում ծաղիկներ, բայց ինքը չէր սիրում այդ ծաղիկները խնամել, ինքը սիրում էր, որ մենք խնամենք, հա, ես ու մամաս միշտ կռվում էր մեզ հետ, ասում էր ինչի ծաղիկներ չեք խնամում, ինչի բակը սիրուն չեք զարդարում, ու մենք էլ ստիպված անում էինք, բայց հիմա ես մի հատ վիդեո ունեմ ու դա իմ ամենասիրած վիդեոն է, մի օր ես մեր բակը նկարել եմ ու դա ոնց որ դրախտ ունի, հիմա որ նայում եմ ես մտովի այդ հոտը, այդ ամեն ինչը նորից գալիս եմ։ Շատ սիրում։ Այդ վիդեոն քանի անգամ եք նայում։ Դաժե միշտ ուզում եմ հրապարակեմ, բայց դեռ չեմ հրապարակել։ Ու ես օրինակ Երևանում ես այսպիսի տուն ու այսպիսի բակ չեմ հանդիպել, չգիտեմ կարող է կա, բայց ես դեռ չեմ հանդիպել։
Մերսի։